մեկ տարի անցել այն բանից հետո, ինչ մենք մեկնարկեցինք bRightTalk հաղորդաշարը եւ որոշեցինք քննարկել հասարակական քաղաքական նշանակության խնդիրներ, որոնք այս կամ այն կերպ արծարծվում են քաղաքական դաշտում, սակայն որոնք միտված են ապագային, խորքային են, բովանդակային եւ այսօր ամփոփելով այդ 1 տարին մենք նկարանում ենք մեր հերթական հաղորդաշարը եւ այսօր մեր հյուրն է Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարոյան։ Բարևձեզ, պարոն Մարոյան։ Բարևձեզ։ Ողջունում եմ եւ փաստորեն մենք 1 տարի է արդեն անցկացնում ենք այս քննարկումների շարքը եւ այդ որոշումը կայացնելու պահից կարծում ենք, որ պետք է որոշակի բեկում մտցնենք բովանդակային քննարկումների դաշտում, որպեսզի այդ քննարկումները ավելի շատ լինեն ապագային միտված, լինեն ոչ ծամծված եւ այս առումով ինչ եք կարծում, 1 տարի անց մենք ունենք փոփոխություն բովանդակային առումով մեր քաղաքական դաշտում եւ ուր է գնում հանրային դիսկուրսը։ Նախ ուզում եմ ասել, որ թե այդ ինչպես եղավ, որ մենք որոշեցինք, որ ինքներս մեզ համար հաղորդում պատրաստենք, հա, եւ հետո ոչ միայն մեզ համար, այլ նաեւ հրավիրենք հետաքրքիր հյուրերի եւ մեզ հետաքրքրող թեմաները բացենք այդ հաղորդումների մեջ։ Ամբողջ իմաստն այն էր, որ երբ որ քաղաքական գործիչը գնում է որևէ հերոստանկերություն կամ ինչ որ կայքով հերարցակվող, հա, ԶԼՄ, այդտեղ կան տրենդներ, այսինքն ԶԼՄ-ները այդ ժամանակահատվածում ֆիքսված են որոշակի խումբ հարցերի վրա։ Դու ուր ուզում ես որ գնաս, մեկա քեզ տալու են այդ նույն հարցերը։ Բայց ըստ մեզ կան ավելի շատ կարևոր թեմաներ հանրությանը հետաքրքրող, որոնք որ այդ եթերների մեջ չի քննարկվում եւ այդ հարցերը չեն տրվում եւ մենք այդ հարցերի մասին այդտեղ չենք խոսում եւ դրանք ուղղակի դուրս են մնում հանրային քննարկումներից, հանրային ուշադրությունից։ Եվ մենք որոշեցինք, որ այս ճանապարով bRightTalk-ի միջոցով փորձենք ուշադրությունը բևեռել, բերել նաև ուշադրությունը կենտրոնացնել նաև այն հարցերի վրա, որոնք որ մենք գտնում ենք, որ կարևոր է։ Հիմա ավելի գաղջ չի թե գաղջը, ես կարծում եմ, որ ավելի գաղջա դարձել, որովհետև քանի գնում քննարկումները ավելի դառնում են ավելի չար, ավելի մարդատյաց, մեկը մյուսին ատելու, մեկը մյուսին վատաբանելու վրա կառուցված ռետորաբանություններով, եւ թեմաներն էլ այդպիսին են։ Այսինքն թեմաներն այնպիսին են, որ անպայման պետք է մարդիկ իրար ուղակի ոչնչացնեն եւ թույլ չտան, որ մյուսը գոնե մի փոքր շնչի։ Եվ այդտեղ ես չեմ տեսնում, որ այդտեղ հնարավոր է ինչ որ բան քննարկել եւ այդտեղ լուծումներ գտնել երկիրը առաջ շարժելու վերաբերյալ, դրա համար ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք այս ֆորմատը, նաև օգտվելով առիթից ուզում եմ նաև ԶԼՄ-ների գործընկերներին կոչանել, որ այս ֆորմատի տեսանյութերը, քանի որ չունեն որևէ հեղինակային իրավունքի խնդիր, որտեղ մենք այն պատրաստում ենք եւ ուղարկում ենք ԶԼՄ-ներին, կոչանել, որ դրանք օգտագործվեն նաև ԶԼՄ-ների կողմից եւ հերարցակվեն, լուսաբանվեն այս ֆորմատը։ Դուք խոսեցիք մթնոլորտի լարվածության, գաղջի մասին եւ հասկանալի է, որ դրանք հիմնականում ծավալվում են իշխանությունների եւ ընդդիմության միջև։ Ինչ եք կարծում, այդ լարվածությունը, այդ թշնամական վերաբերմունքը ինչ որտեղ ում է ավելի շատ խանգարում, իշխանությանը թե ընդդիմությանը, արդյոք դա ձեր աշխատանքի արդյունավետության վրա ազդում է, եւ եթե 1 տարի հետ հայացնեք, շատ բան է փոխվել արդյոք ձեր ռետորաբանության մեջ, ձեր գնահատմամբ։ Գիտեք, ում է խանգարում, նախ մեծ հարց կա, թե ինչ է նշանակում ընդդիմություն։ Օրինակ Հայաստանում հիմա ասում են, որ ընդդիմությունը, ասեց, այս ընդդիմությունը ասում է, այն եւ ընդդիմության ձևակերպման տակ տարբեր ուժեր են ներկայացվում։ Ես երբեւե չեմ ուզել, չեմ ցանկանում, որ բաներ մտցնենք, մենք ասենք, այ ընդդիմություն չեն նրանք, ովքեր որ այսպեսին են, ընդդիմություն չեն սրանք, որպես այնպեսին են, ընդդիմություն են երևի թե բոլորը, բոլոր ուժերը, որոնք որ դասական քաղաքագիտական իմաստով եմ ասում, որոնք որ ներգրաված են կառավարման համակարգում եւ չեն կիսում կառավարման հետ կապված պատասխանատվություն։ Բայց նաեւ ընդդիմության հետ կապված պետքա ընդդիմություն լինելու այդ ճանապարհը հարթելու, այդ մոտեցումները ունենալու, դրանք լեգիտիմ դարձնելու եւ լեգիտիմ պահանջներ ձեռնելու համար որոշակի ճանապարհ անցնեն քաղաքական միավորները։ Մենք այսօր տեսնում ենք իրավիճակ, որ տարբեր ուժերի, որոնք որևէ ճանապարհ չունեն անցած,
ես հիմա չեմ ուզում մենք սկսենք այդ ուժերի բանը քննարկումը, բայց մի օր էլ դրա ժամանակը գա, այդ ուժերը մեծ ռեսուրսներ ծախսելով հանդես են գալիս որպես ընդդիմություն եւ ծածկելով իրականում են ընդդիմադիր ուժերի ճանապարհը իրենց պատկերացումներով, որոնք որ մեծ ճանապարհ ունեն անցած, ասելիք ունեն եւ անելիք ունեն։ Ինչ հրաբերում է բանին, որ ասենք ումա խանգարում, հատկապես որպես խորհրդարանական ուժ, երբ նաեւ ինչ որտեղ ստիպված եք աշխատել։ Չէ, տեսեք, համատեղ աշխատելու առումով մենք երբևէ խնդիր չունենք, որովհետեւ բազմիցս ասել եմ, որ եթե նայեն քվեարկություններին, երևի թե հիմա ստատիստիկան ես վերջին չգիտեմ, բայց երևի մի մոտ 80% խորհրդարանում կոմ են քվեարկվում բոլոր կառավարության նախագծերին, որոնք որ ինչ որ մի լավ բանի մասին են, այսինքն ինչ որ մի խնդիր լուծում են, դու չես կարող կանել ասել, որ քանի որ մենք ընդդիմություն ենք, բայց չնայած ça լավ բան է, բայց քանի որ մենք ընդդիմություն ենք, մենք դրան դեմ ենք քվեարկում։ Մենք երբևէ դա չենք արել, նաև նախկին իշխանություններով եւ այսօր էլ դա չենք անում։ Հետեւաբար այս առումով համատեղ որոշակի մաներ, հա, թեթեւ ինչ որ մակարդակում ինչ որ բաներ կան, բայց մեծ քաղաքական խնդիրները լուծելու պահին այդ համատեղները չի ստացվում եւ չի ստացվելու, որովհետեւ որակարգերը տարբեր են։ Հիմա գամ այն հարցին, որ ո՞մ է ավելի շատ խանգարում այդ ատելության մտնոլորտը, մեզ թե իշխանությանը, ես կասեի երկուսին էլ խանգարում է, բայց ավելի շատ վնաս է հասցնում իշխանությանը։ Պատկերացեք, դուք իշխանություն եք, դուք եկել եք, որ արդյունք, անգլերեն ասած deliver անեք, հա, արդյունք փոխտեղ ստեղծեք եւ տեղ հասցնեք, եւ այդ արդյունքը ստեղծելու, տեղ հասնելու փոխարեն դուք ուղղակի բոլորի հետ ունեք պրոբլեմներ։ Երբ որ դու ունես բոլորի հետ պրոբլեմներ, նաեւ նրանց հետ, որ իմաստ է չունել, օրինակ հիմա իշխանությունը, չգիտեմ, պրոբլեմ ունի գրեթե հանրային բոլոր ինստիտուտների հետ, եկեղեցուց սկսած, չգիտեմ, մարդու իրավունքներ, մարդու իրավունք, հա, բոլորի հետ պրոբլեմ ունի, այսինքն որ դրա իմաստը ընդհանրապես իմաստ չկա եկեղեցու հետ պրոբլեմ ունենալու, բայց այս իշխանությունը հատուկ տաղանդ ունի բոլորի հետ պրոբլեմ ստեղծելու, եւ այդ առումով բնականաբար ինքն իր խնդիրը բարձրացնում է, այսինքն ինքը ինչ որ ռեֆորմ պետքա տանի առաջ, երկիրը առաջ մղելու համար, երբ որ դու չունես համախոհներ տարբեր ինստիտուցիոնալ իմաստով, չեմ ասում ժողովուրդը համախոհ չի կամ ժողովրդի ինչ որ մեծ հատված համախոհ չի, բայց դա կարծում դրա մասին էլ կարելի է խոսել, դու ինքդ քո տված product-ը վնասում ես կամ չես տալիս product, այսինքն այդ բանավեճի մեջ, այդ ատելության, այդ կռիվ հալմաղալի մեջ դու չես կարողանում տեղ հասցնել ռեֆորմները, արդյունք փոխանցել, հա, իսկ արդյունք փոխանցելու համար ինչա պետք, հանդարտ մտնողով, հնարավորինս համերաշխություն, հնարավորինս, չեմ ասում, բոլորը հետ համաձայն, բայց հնարավորինս համերաշխություն, գոնե այնտեղ որտեղ որ իմաստ չկա վեճի բռնվել կամ կռիվ սարքել կամ ատել իրար, գոնե այդտեղ պետքա չատել իրար, չէ՞, բայց այսօր ունենք իրավիճակ, որ բոլոր ոլորտներում, բոլոր իրավիճակներում, բոլոր տեղերում, բոլոր հարթություններում բոլորը բոլորի հետ ունեն պրոբլեմներ, հարցեր եւ բոլորը իրար հետ հարցեր ունեն։ Այս իմաստով, քանի որ նաև հիշեցիք տարբեր ինստիտուտների, այդ թվում եկեղեցու դեմ սկսված արշավը, կարծում եմ նաև հարց է առաջանում, թե այդ արշավը սկսվում է առանձին իշխանական ներկայացուցիչների կողմից, թե դա ընդհանուր իշխանության պատկերացումն է։ Ինչու եմ հարցնում, որովհետև կա այսպես հնչող թեզ, որ իշխանությունները պայքարում են եկեղեցու դեմ, իշխանությունը պայքարում է, չգիտեմ, տարբեր ինչ-որ ավանդական արժեքների դեմ, եւ հարցը առաջանում, դա իշխանությունն է, թե դրանում եղած առանձին թևեր, որն է ձեր տպավորությունը, կա ընդհանուր միտում, թե դա տեղային է ավելի շատ։ Եկ քանի որ իշխանություն, այս իշխանությունը ինքը կազմակերպված իշխանություն չի, միշտ շատ բարդ է ասել, թե այդ իշխանությունն է, թե ինչ որ առանձին մեկի կարծիքն է, որը որ դառնում է հանրային քննարկման առարկա, եւ այդ դրա արդյունքում բոլորը սկսում են այդ կարծիքը պաշտպանել իշխանության մեջ, որպեսզի դե իրանց թիմակցին պաշտպանեն, եւ դառնում է իշխանության կարծիք։ Այստեղ ես չգիտեմ հիմա, այսինքն իշխանություն, բայց իշխանությունը այսօրվա այնպիսին է, որ սկզբից գնում է առանձին ինչ որ մեկի կարծիք, հետո բոլորով սկսում են այդ կարծիքը պաշտպանել, անկամ եթե դա ամենավատն է, որովհետև անկամ եթե չեն է կիսում, շատ դեպքերում ես տեսնում եմ, բայց այդ թիմային բանը սկսում է կազմակերպվել այդ պահին, կրվի մեջ է կազմակերպվում, հա, եւ դառնում է իշխանության մոտեցում եւ կարծիք։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես որևէ
խնդիր չի եղել եւ չկա, որ հայ առաքելական սուրբ եկեղեցու հետ իշխանությունը ունենար պրոբլեմ։ Բայց այն, որ իշխանությունը օթից այդ պրոբլեմները ստեղծում է, դա տեսել ենք եւ բնականաբար նաեւ մենք արտահայտվել ենք դրա մասին, բայց այստեղ նաեւ եկեղեցու օրինակով, ուղղակի եկեղեցու օրինակով, կարելի է դա պրոյեկտել տարբեր ինստիտուտների վրա, հանրային, քաղաքացիական հասարակության, որ օթից, հա, օթից ես պետք է ասեմ, կամ ռուսերենում լավ բան կասեմ, առովն եմ մեծ։ Ուղղակի օթից պրոբլեմա առաջացվում եւ անիմաստ էներգիա ու ռեսուրս է այդտեղ ծածվում, որը գնում է մեզանից, մեզանից բոլորից։ Այսինքն երկրից գնում է ժամանակ, ռեսուրս, էներգիա, հանրային ուշադրություն, ինչ որ բաների վրա, որը որևէ մեկի սկյանքը ավելի լավը չի դարձնելու։ Իսկ ինչի մասին է քաղաքականությունը եւ ընդհանրապես իշխանության գալու, հա, այդ մոտեցումը։ Եկեք ենք իշխանության, որ բոլորի կյանքը ավելի լավը դարձնենք այսօր, քան երեկ էր, վաղը, քան այսօր էր։ Հիմա եթե այդ քննարկումը դրան չի տանում, ուրեմն դա անիմաստ մեզ սպառող, մեզ թուլացնող քննարկում է։ Այս քննարկումը կա բոլոր ինստիտուտների հետ, բայց եկեք եկեղեցու վրա ուղղակի ավարտենք այդ մասը, որովհետեւ ական այս սա մի լավ օրինակ է, էլի, ընդհանրապես չկա որևէ բան, պրոբլեմ, դու օթից պրոբլեմ ես դարձնում ու սկսում ես բանը հերոսաբար այդ պրոբլեմը լուծել հաղթահարել։ Խնդիր չկա։ Քանի որ դուք նաև խոսեցիք իշխանության կողմից ստեղծվող կամ չստեղծվող ինչ որ դեպքերում արդյունքի մասին, հիմա շատ է քննարկվում իշխանության վարկանիշը, թե ինչպիսին է այն, եւ կարծում եմ հատկապես այս մի քանի ամիսների ընթացքում դա մարդկանց, հատկապես քաղաքական ուժերին ամենաշատ հետաքրքրող հարցներ։ Հանրապետականները պնդում են, որ իշխանությունը այլևս վարկանիշ չունի։ Կան ուժեր, որոնք ասում են, այ այս արտակարգ դրությունը վերացրեք, փորձեք արտահերթ անել, այսպես մարտահրավեր են նետում, տեսեք թե ձեր վարկանիշը ինչքան է։ Սոց հարցում է իրականացվում, որը այսպես ավելի շատ հարցականներ է ծնում։ Ձեր տեսակետը ինչպիսին է, դուք շատ եք շփվում մարդկանց հետ, արձագանքները ինչպիսին են։ Եկ սոց հարցումները մենք հետևում ենք, տեսնում ենք, ցույց է տալիս, որ հիմնականում, որ պարլամենտական երեք ուժերից դուրս այսօր բարիերը հաղթարող ուժ չկա։ Այսինքն եթե վաղը լինի ընդդրություններ, դա սոցհարցումներն են, ընդ որում մեկ սոցհարցում չի, մի քանի, այսինքն հեղափոխությունից հետո քաղաքական դաշտում դերես առումով մեծ տեղաշարժեր չկան։ Բնականաբար բոլորի ռեյտինգը իջել է, ինչու, որովհետև հանրային մեծ ակնկալիք է եղել եւ այդ ակնկալիքը բավարարելու ճանապարհին մեր նշած խնդիրները չեն հաղթարվում եւ հետեւաբար բոլորի ռեյտինգները նվազելու են եւ նվազում են։ Բայց ուրիշ ինչ որ բաները չեն ձևավորվել եւ ինձ թվում է ավելի շատ հիմական չկողմնորոշվածները։ Իշխանության ռեյտինգի հետ կապված հանրապետականների կամ նախկին իշխանության ներկայացիչների հայտարարությունները ուղղակի ինձ զարմացնում են։ Օրինակ ես մի տեղ տեսա, ասում էին մի 10-20%-անոց ռեյտինգ ունի իշխանությունը, մեր շփումները ընդհանրապես դրա մասին չեն խոսում։ Մեր շփումները ընդհակառակի մասին են խոսում, որ օրինակ իշխանության ռեյտինգը շարունակաբար բարձր է պահում հանրապետական կուսակցությունը եւ նախկին իշխանությունների բոլոր ներկայացիչները, ովքեր որ հանրային քննարկումներում մասնակցում են ռեգուլյար։ Այսինքն ի՞նչ է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանի կամ իշխանության ռեյտինգը սկսում է աճել, տարբեր նվազել, տարբեր հիասթափությունների պատճառով սկսում է իջնել, հա, հիասթափություններ, բան ինչ որ խնդիրներ չի լուծվում։ Մեկ էլ հանրապետականներից մի քանի հոգի գնում են հարցազրույցներ են տալիս կամ նախկին նախագահները, եւ որի արդյունքում ժողովուրդը ասում է, արա իս ինչից ենք բրծե, այս ովքեր էին սրանք, ու սկսում է հիշել թե ինչ կար, ու ասում է, եթե ես եղածի, այսինքն Նիկոլ Փաշինյանի հիմքայլի այլ ընտրանքը նրանք են, նախկիններն են, ուրեմն ավելի լավ է այստեղ համախմբվենք։ Եվ ինչ որ պահերի ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ գործող իշխանությունն ու նախկին իշխանությունը պայմանավորված են իրար հետ։ Այսինքն հենց մեր ռեյտինգը ունի, դուք մի քիչ խոսացեք։ Դուք ասեք, մենք էսա կգանք, մենք գալիս ենք, էսա դուք կտենաք, մենք ձեզ կհանենք, մենք ձեզ կհերացնենք, դուք պիտի վաղը հրաժարական տաք, բան, ժողովուրդը արագ կոնսոլիդանում է այս կողմի վրա։ Արագ։ Եվ ինչի է այս խաղը արվում, որ դրա մեջտեղում գտնվող ուժերին հնարավորություն չտան վերև բարձանալու, աճելու, իսկ մեջտեղում ովքեր են, մենք ենք, ուրիշ ուժեր կան, եւ այս առումով ամեն ինչ արվում է,
որ իշխանության այլ ընտրանքը լինի նախկին իշխանությունը։ Եվ մի առիթով Նիկոլ Փաշինյանը, վարչապետը ազգային ժողովի ամբիոնից, հստակ հայտարարեց, որ չեք ուզում, համաձայն չեք մեզ հետ։ Արա եկեք մեզ քշեք, թող Խաչատրյան Գագոն ու Սերսաքսյանը գան։ Այսինքն ինքը վարչապետը իր այլ ընտրանքը տեսնում է Սերսաքսյանին եւ Գագիկ Խաչատրյանին, Սերսաքսյանը այս պահին դատարանում մի գործով անցնում է որպես մեղադրյալ, Գագիկ Խաչատրյանը գտնվում է մեկուսարանում։ Այսինքն քրեական հետապնդման տակ գտնվող մարդիկ, նախկին իշխանության ներկայացուցիչները, Նիկոլ Փաշինյանի կարծիքով համարվում են իր այլ ընտրանքը։ Այսինքն ինքը իրեն այլ ընտրանք տեսնում է միայն բանտերում նստած մարդիկ կամովքեր, որ դատվում են, հա, այսինքն ինչի ասա անունն է, նասա անում է, որ կրկնում եմ, այդ մեջտեղի ուժերի մասին խոսակցություն չգնա։ Այսինքն լինի սպիտակ, որ իրանք մտամ սպիտակ են, բայց իրանք հիմա հեչ սպիտակ չեն, էլի։ Լինի սպիտակ ու լինի սևը, այդ իրենց նշածել, էլի, իրենց տրամաբանության բաժանմամբ է մասը։ Եվ դե հետեւաբար, եթե սև ու սպիտակի մեջ ում պետք է անդրեք, ժողովուրդ ջան, դե եկեք կոնսոլիդացեք էստեղ։ Բայց եկեք, այսինքն ուզեմ ասել հետեւյալը, որ հանրապետականները, եթե ուզում են, որ Փաշինյանի Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը նվազի, պետք է իրանք ուղղակի քաղաքականությամբ չզբաղվեն։ Նկատի ունեմ նախկին իշխանությունների, բնականաբար նոր մարդիկ, ովքեր որ նոր են անդամագրվում հանրապետականին կամ նախկին իշխանության որևէ պատասխանատվություն չեն կիսում, նրանք բնականաբար կարող են ամեն ինչ անել, բայց նրանք, ովքեր որ կիսում են երկար տարիներ երկիրը հասել էին այդ վիճակին, նրանց ամեն մի օրվա խոսելը դա նոր ռեյտինգ է վերում Նիկոլ Փաշինյանին։ Այդուհանդերձ, բայց եկեք հասկանանք, առաջիկա դեռ 3 տարիներին այս խորհրդանի իրենք շարունակելու են խոսել, այսինքն ձեր կոչերը կամ տեսակետները իրենց չեն ստիպելու, որ իրենք դադարեն խոսել, եւ ստացվում է, որ անընդհատ դիսկուրսը գնալու է իրենց գալը կանխելու շուրջ իրենց եւ իշխանությունների, եւ անընդհատ լինելու են հարցեր, երբ դուք նկատի ունեմ Լուսավոր Հայաստանը երկու կողմերից էլ թիրախավորվելու է։ Եվ հիմա ո՞րն է ձեր ռազմավարությունը, ձեր բանաձևը 3 տարի անց լինելու է արդյոք այդ նույն դիսկուրսը, թե ոչ։ Եթե այո, ստացվում է, որ կրկին նույն պատկերը պետք է կրկնվի խորհրդարանում, ինչ եք կարծում։ Դեսեք, քանի որ մենք մեր քննարկումներով հասանք դրան, որ ցույց տվեցինք, որ երկու կողմերին էլ ձեռնտու է այս իրավիճակը, այսինքն տեսեք, իշխանությունից հեռացված ուժերը, նրանք ամեն ինչ անելու են, որ իրենք մնան գործոն, իրենք կարող են գործոն մնալ մի պարագայում, երբ որ գործող իշխանությունը իրանց թիրախավորում է։ Իսկ գործող իշխանության ինչի՞ է ձեռնտու իրանց թիրախավորել, որովհետև մյուսներին ինքը բան է անում, ստվերում է այդ թիրախավորման արդյունքը։ Ինքը ասում է, ես կռիվ եմ տալիս այս թալանչիների դեմ կռվում եմ, իսկ դուք այս կողմից բան եք անում, պետք է գաք այստեղ համախմբեք եւ այլն եւ այլն։ Բայց ինչ ենք մենք հիմա խոսում, մենք խոսում ենք, որ ժողովուրդը նայի, լսի եւ իրազեկվի, որ այս երկու բանը պինգ-պոնգ խաղի մեջ դժվում է ժողովուրդը, որովհետեւ որևէ արդյունք չի գեներացվել ու ժողովրդի համար դրա արդյունքում, լինելու է սուր պատերազմ սևերի եւ սպիտակների միջև, որտեղ պարտվելու է ժողովուրդը։ Այսինքն նախկինները կմնան այդպես ճակերտավոր գործոն իբր, թե մթամ գործոն են, էլի, բայց բոլոր հարցումներով 1% ձայն չեն ու չեն ունենում, բայց գործոն կմնան որպես այդպիսի, գործող իշխանությունն էլ կշարունակի սատանաների դեմ պատերազմը։ Ինչ է ասում Լուսավոր Հայաստանը։ Մենք մեր ճանապարհը տեսնում ենք հետեւյալ կերպ, որ մենք համախմբելու ենք այդ երկուսից դուրս, երկու չափումներից, հա, դուրս գտնված ուժերին, առողջ ուժերին, եւ ձևավորելու ենք այն բևերը, որը ընտրությունների միջոցով երկու ուժերին էլ մի կողմա դնելու։ Այսինքն նայեք, չի քննարկվում ընդհանրապես նախկին իշխանությունների որևէ վերադարձի հարց։ Դա անհնարին է։ Դա բոլոր քաղաքագիտական եւ, չգիտեմ, հետ հեղափոխական եւ չգիտեմ ինչ ձևակերպումներով ուզում եք եկեք նայենք, դա անհնար process է։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր ասում են, որ ժողովուրդ զգուշերեք, նախկինները կարող է վերադառնալ, նրանք ստախոսներ են, խափեփաներ են եւ խափում են մեր ժողովրդին։ Եվ այդ ստախոսները լուծում են մի խնդիր. գործոն պահել նախկիններին, սնուցել գործող իշխանության ռեյտինգը։ Իսկ մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք, ժողովուրդ ջան, նախկինների վերադարձը անհնար է, չի լինելու։ Գործող իշխանությունը հույսերը չի արդարացրել, հետևաբար լուծումները պետք է փնտրել այդ երկու ուժերից դուրս, դրանից դուրս։
Իսկ դրանից դուրս էս վստահ եմ, որ մենք ձևավորելու ենք այդ ուղությունը, եւ այդ ուղությունը հզորանալով գալու է եւ երկու ուժերին դուրս ադնել։ Այսինքն, գիտեք, ակայլա մի տարի սև ու սպիտակ խաղալ, երկու տարի խաղալ, թող օրինակ էս 20 թվի ամառնա, ասենք թող մինչեւ 21 թվի ամառ էլ դա խաղան։ Դե ժողովուրդը փուլ առ փուլ հասկանալու է, չէ՞, սուտ կռիվա։ Սուտ պատերազմ ընդ որում այնքան է սուտ պատերազմ, որ օրինակ բոլոր նախկին իշխանությունների հայտնի Նիկոլ Փաշինյանի կողմից հայտարարված թալանչիները այսօր գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում, կամ կարող է չգիտեմ, Իսպանիայում էլ են գտնվում, ասենք Մարբելայի ափին մեկը պարկած հիմա արևի տակ, գիզող արևի տակ հանգստանում է, բայց Հայաստանում ինչ որ մաներ մուներ բաներով են զբաղված, էլ ասենք այդ թալանը բան է, այդ մարդկանց բոլորին թույլ է տրվել, որ գնան երկրից, հետաբար այդ կռիվն է, ժողովուրդը նաև էլ է ֆիքսում, որ այդ կռիվն էլ է սուտ խափեություն։ Բայց իդեպ այս իմաստով մեր վերջին ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ այն դրվագները, երբ որևէ նախկին պաշտոնյայի կամ մեծահարուստի փորձում են ինչ-որ իրավական գործընթաց իրականացնել, միշտ նույն պատմությունն է կրկնում, բայց նախ ուզում եմ ասել, որ մարդկանց դա շատ հետաքրքրող թեմա է։ Եվ մի կողմը ասում է, որ սա արդարադատություն է, արդարության վերականգնում է, թալանի վերադարձ է, մյուս կողմը, որը հիմնականում քաղաքական գործունեությամբ զբաղվող է կամ նախկինում զբաղվել է, ասում է, որ սա քաղաքական վենդետա է։ Հիմա մի կողմ դնենք պարզ է, որ կոնկրետ դեպքերով քննարկելի է իրականում դա արդարադատություն է, թե վենդետա է, կարծում եմ եւ նա կա եւ նա, բայց հետաքրքիր է լուսավոր Հայաստանի տեսակետը եւ իշխանություն լինելու պարագայում ինչպես դուք կվարվեիք այս իրավիճակում, որն է սահմանագիծը քաղաքական վենդետայի եւ արդարադատության հաստատման։ Նա տեսեք, որպեսի իշխանապահությունից հետո որևէ գործընթաց չդառնա վենդետա, չկոչվի վենդետա, դու պետք է հնարավորինս պահես բոլոր չափորոշիչները, միջազգայինորեն ընդունված ստանդարտները, բոլոր տեսակի քրեական գործերով, քրեական, քաղաքացիական եւ այդ բոլոր դատավարությունները պիտի ընթանան օրենքի տարին եւ ոգուն համապատասխան։ Եվ երբ որ Հայաստանում մեկնարկեց այդ գործընթացը, առաջինը մենք ենք ասել, որ պետք է շատ ուշադիր, շատ զգույշ process-ը տանել։ Այլապես շատ հեշտ դա կարա սկսի որակվել որպես քաղաքական հետապնդում եւ այդ ձեր ասած բարով նաեւ վենդետայով ձևավորվել, որ այ այ սա վենդետա է մեր նկատմամբ եւ այլն եւ այլն, եւ այդ վենդետայի տակ այդ սոուսի մեջ բանանել։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունեցել։ Մի քանի ճանապարհներ կան, այնպես խնդիրներ լուծելու։ Եղավ հեղափոխություն, չէ՞, այսինքն հեղափոխություն եղավ, վերջ։ Իշխանությունը նոր իշխանության ձեռքինը ամբողջությամբ նա տիրապետում է ամեն ինչին, ճանապարհ առաջին։ Նա բոլորին հրավիրում է, ասում է ժողովուրդ, մենք գիտենք, որ դուք պետությունից այսքան փող եք գողացել, եւ բոլորը բնականաբար շատ վախեցած են, որովհետեւ կարող են նստեն իրանք։ Եվ լա դեռ ոչ մեկ չի փախել երեկից։ Բոլորը այստեղ են։ Գումարները հետ եք բերում, մենք իար այդ պայմանավորվում ենք։ Ազգային հարստությունը, որը որ գողացվել է, վերադարձվում է պետական բյուջե, եւ ժողովրդի կամքով ձեզ մենք հայտարարում ենք, որ դուք ընդունում եք, դուք ընդունում եք, որ դուք գողացել եք, վերադարձնում եք, եւ ժողովուրդը ասում է, որ վերադարձնում են, մենք սկսում ենք նոր կյանք, որտեղ սա նոր Հայաստանն է, այսինքն ինչ որ համաներման նման process-ը ասատերի ունենում, եւ համերաշխության մոբիլիզացիայի process-ի արդյունքում բոլորը համամիտ են լինում, որ շարժվում ենք առաջ։ Հասկանում ես, որովհետև երբ որ այդ ամբողջ ազգային հարստությունը վերադարձվում է, բայց դու այդ process-ի մեջ նայես, ուզում ես դրանցից մեկին անպայման նստասնես, համերաշխությունը այդտեղ քանդվելու է ու չեն վերադարձնում։ Այսինքն կարծում եք իրենք ունեին պատրաստակամություն այդ գումարները վերադարձնելու առանց իրավական։ Իմ զգացողությունները այդպեսին է եղել, որ տոտալ բոլորը առաջին ամիսներին ծպտուն անգամ չէին, ծպտուն, ծպտունը գիտեք, չէ՞ որ։ Ծպտուն անգամ պատրաստ չէին հանել, եւ պատրաստ էին ամեն ձեւով համագործակցել, բերել, վերադարձնել, բան, միայն թե իրանք չնստեն։ Հիմա ինչ, ինչ, այսինքն ճանապարհ մեկ, ասում եմ ժողովուրդ ջան, փողերը բերեք, չեմ նստացնում, ժողովրդին կոչեսանում, որ ժողովուրդ եկեք համաձայնվեք, որ ներենք այս մարդկանց, բայց փողերը բերեն։ Ժողովուրդն էլ ասում է այո կամ ոչ, եթե ասում է ոչ, շառնակում ես քննարկումները, որ հանրային կոնսոլիդացիայի վերես։ Ճանապարհ առաջ, ճանապարհ երկրորդ։ Ասում ես բոլորին նստացնելու է, որովհետև դուք գողացել եք, համ էլ փողերն են վերցնելու, եւ դրա արդյունքում մենք հասնելու ենք սոցիալական արդարության։ Եվ ճանապարհ երրորդ, որը որ արվել է աստեյության, չես ասում, որ բոլորին նստացնելու ենք,
առաջի ամիսներին, այնպես ինչ որ համերաշխես բոլորի հետ, ասես կաշխատենք, բան, եթե դուք նայեք Նիկոլ Փաշինյանի ելույթները սկզբից, որևէ այնպես բան չկա, կռիվ չկա իր խոսքի մեջ, որ հեղափոխություն երբ որ նոր էր եղել, եւ նրանք էլ զայն չէին հանում, ինքն էլ դեն։ Մեկ է մի քանի ամիս անց սկսվում է այդ գործընթացը, այսինքն ոչ փողերն են վերել, ոչ հիմա մարդիկ են դատվել, եւ դրան գումարած ինչ հա տեղի ունենում, այդ մարդիկ Հայաստանից գնացել են, իրանց փողերը հավաքել են մի կաթյոլի մեջ, ռուսերեն ասած, այն ինչ-որ մի տեղ են դրել, ու այդ փողերն օգտագործում են իշխանության դեմ, զելեմներով, բաներով, ամեն ինչով։ Այսինքն իշխանությունը փողը ժողովրդի հետ չի բերել, քիչ չի բերել, այս մարդն չի կարողացել նստասնի, եւ երրորդ, այդ փողը օգտագործվում է իրա եւ մեր պետության դեմ, այսինքն ինքը ամբողջությամբ ձախողել է թալանվածը ետ վերադարձնելու գործընթացը, դրա տակ մնացել է, գիտես ինչ է, այն հայտարարությունը, որ կոպեկ կոպեկ բերելու եք, բայց ոչ մի կոպեկ, կոպեկը չի բերվելու, այդ կոպեկ կոպեկ այսօր ծախսվում է մեզ փչացնելու համար, իրանց փչացնելու համար, բոլորին փչացնելու համար, մարդկանց մանիպուլաց, այդ փողերը, որ պետքա կոպեկ կոպեկ հիմա բյուջեում լիներ, դրանք այսօր ծախսվում են մեր ժողովրդին տարբեր հարցերում մանիպուլացնելու, տարբեր ստեր քարոզելու եւ բաներ անելու։ Հիմա մեզ լսողները գնային կհամաձայնեին դες հետ, բայց կասեին, այ Մարուկյան ջան, եթե դուք այդքան հասկանում եք, օգնեք մեր Փաշինյանին, թողենք այդ կողքին կանգնեք Փաշին, կողքին կանգնեք, թող։ Մյա դեռ շատ կարևոր հարց կա, որ այն ինչ որ մենք հիմա խոսում ենք, ուզում ժողովրդի իմանա դրա մասին, հեղափոխություն ծանմիջապես հետո տարբեր քննարկումների ժամանակ սա խոսվել է, այսինքն սրա մասին խոսել, թե այդ մոդելները աշխարհին հայտնի է, հիմա Սակաշվիլի ինչ արել, բազմաթիվ օլիգարխներ բերել են, փողերը տվել են, չեն նստել, ովքեր չեն բերել տվել եւ չեն եղել համերաշխ եղած հեղափոխության հետ, նրանք հետապնդվել են եւ նստել են։ Հիմա դու երկու ճանապարհ չունես, էլի կամ գնում ես այն ճանապարհը, որ փողերը բերում են, չի լինի որ համ փողերը բերեն, համ նստասնես, որովհետև դրա արդյունքում այդ մարդիկ փախնելու են, փողերը չեն բերելու, փախնելու են ու ազդելու են հանրային համերաշխության վրա։ Հիմա ինչու՞ չկա հանրային համերաշխություն, որովհետև միլիոնավոր դոլարներ են ծախսվում, որ հանրային համերաշխություն չլինի, այսինքն դու ըստ էության հանրային համերաշխություն չես ապահովել, փողերը հետ չես բերել, իրանք էլ նստած չեն, և ընդ որում նստասնելու հնարավորությունը չի լինելու, որովհետև չես կարողանալու բերել, որովհետև Ռուսաստանը չի հանձնում մեզ, այս մարդկանց չի հանձնելու մեզ, այս մարդիկ շարունակելու են այդ փողերը ծախսել երկրում տարբեր խնդիրներ լուծելու համար, ընդ որում այդ փողերը մեր ժողովրդի փողերն են, որ ծախսվում են, և ես գալիս եմ այդ ամփոփենք այս մասը, որ ամբողջությամբ տապալված է հալանացը կոպեկ-կոպեկ հետ բերելու հայտարարված բանը, որովհետև ինքը արվել է հնարավորինս, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, էլի ոչ իմաստուն ձևով, լավ sense ձևակերպեմ, որ գեղեցիկ ինչի, հնարավորինս ոչ իմաստուն ձևով այն արվել, թե հիմա դա նպատակային արվել, թե սկզբից ուզեցել են համերաշխություն ելնի, հետո քեսի ուզեցել են բոլորին դատեն, հետո քեսի ուզեցել են բոլորի փողերը բերեն, հետո քեսի ուզեցել են փողերը չբերեն, բայց չդատեն, բայց բաց թողան, բայց պայմանավորվեն, բայց չգիտեմ ինչ անեն, վերջում ոչ մի բան չի եղել, ոչ պայմանավորվել են, ոչ փողերն են բերել, ոչ դատել են, կրկնում եմ, միակ մարդը, միակ որ այսօր այդ մեծ թալանի խմբից գտնվում է անազատություն, անազատության մեջ, դա Գագիկ Խաչատրյանն է, միակ մարդը, եւ ընդ որում Գայի Խաչատրյանն էլ եվրոպական դատարանի ոչման հիման վրա մինչև այդ երկար ժամանակ իր խափանման միջոցի ժամանակատվածը անցեկացել հիվանդանոցային պայմաններում, այսինքն բոլոր տեսակի կարանավորներից ավելի բարձր պայմաններում, եթե դու աղքատես, դու փդում ես, նու բարաշեն քրեակատարական հիմնարկներ ինչ որ խցում, մինչև դատարանը որոշի դու ճիշտ ես, թե դու սխալ ես, եթե դու հարուստ ես, ու ինչ որ հիվանդանոցում լրվում ես, քո համար մինչև կգա քո ժամանակը, եւ գիտեք ինչ եղավ, եւ գիտեք ինչ է տարիքի բան եղավ, Գայի Խաչատրյանին հենց հիվանդանոցից ջղայնացան, տարան խուց, եվրոդատարանը այդ պայն որոշեց, որ չէ, ինքը պետք է բուժվի քաղաքացիական հիվանդանոցում, արդյոք դա այն պահին արվեց, որ գիտեին, որ եվրոդատարանը նման բանա որոշելու, այդտեղ ես թողնում եմ պատմությունը լռում է, որ ասում այսինքն դուք այստեղ դնում եք վերջակետ եւ ասում որ փոխելու իրավիճակը այս մասով, թալանի վերադարձի մասով շատ անելիք էլ չկա։ Չէ, գիտեք, շատ անելիք կա, այսինքն այդ փողերը պետքա բերվի, բայց ճանապարհը այդ փողերը պետքա բերվի, բայց դրա բերելու ճանապարհները ձախողած են այլևս, որովհետեւ
ոչ բերողներն են կարողանալու այլևս բերել, ոչ էլ նրանք են այլևս իրանց կամքով բերելու, որտեղ նրանք արդեն նրանք արդեն ինտերվյուներ են տալիս, ասենք ի՞նչ փող բերել, ասենք ինտերվյու մարդիկ ինտերվյուներ են տալիս, հեղափոխության ավելի սուր, չէ, շատ սուր, որտեղ հասկացել են, որ ոչ փողն են տվել, ոչ էլ իրանք կարողացել են նստացնել, բայց պետքա, պետքա ձեր առնեն, պետքա խոսան այդպես, բայց ի՞նչ պետքա անեն, երբ որ իրանք հետ վարվում են, ոնց ասեմ, էլի շատ թույլիկ ձևով, շատ խայտարակ ձևով, ասվածին անհամարժեք ձևով, բայց այդպես պետք է լինի։ Վերջին հարցը ստամ է իրավական գործընթացներից եւ հետո կանցնենք սոցիալ-տնտեսական խնդիրներին։ Այս ամենը ինչ դուք նկարագրում եք, ես ունեմ մի հետեւյալ պատկերացումը, որը կխնդրեի ասեի, ինչքանով է կիսում կամ ինչքանով է դա այդպես։ Մեր իրավապահ համակարգը կարծում եմ ունի նույնքան կամ գուցե ավելի բարեփոխումների կարիք, ինչ դատական համակարգը։ Եվ ստացվել է այնպես, որ պրոֆեսիոնալ իրավաբանները դարձել են փաստաբաններ եւ գուցե այդ հնարավորություն չունեցողները դարձել են քննիչներ, մնացել են քննիչներ, ովքեր հիմա այդ իրավական գործընթացներն իրականացնում են, իհարկե խոսքս բոլորի մասին չէ, որևէ մեկի մասնագիտական կարողությունները չվիրավորելով, բայց ստացվում է, դատում են, փորձում են գործերը իրականացնել քննիչներ, որոնց դեմ կանգնած իրավաբանները, փաստաբանները շատ ավելի մասնագիտական առումով ուժեղ են, եւ այն մարդը, ով վարձում է եւ հնարավորություն ունի այդ գումարներով վարձելու փաստաբանի, ապահովագրված է, որ կաննած է քննիչ իր դիմաց, ով որքանով կարողանա կփորձի հիմնավորել եւ ունի փաստաբան, ով իրեն լավ կպաշտպանի։ Ես իշխանության գալուց հետո Նիկոլ Փաշինյանի գաղտնի իրամանով, որը որ բացահայտեցինք մենք, նախարարների, փոխմարզպետների եւ փոխնախարարների աշխատավարձերը կրկնապատկվել են։ Նախարարը ստանում է 1.5 միլիոն դրամ, փոխնախարարը ստանում է 1 միլիոն դրամ, մարզպետը ստանում է մոտավորապես 1 միլիոն դրամ։ Մինչդեռ ես կարծում եմ, որ օրինակ եթե մենք լինեինք իշխանություն, մենք կգնայինք այլ ճանապարհով, քանի որ նախարարները, փոխմարզպետները եւ մարզպետները մեր թիմակիցներն էին դնելու, քաղաքական մարտիկ են, հեղափոխությունից հետո նրանք պետքա ապրեն, հասկանաս, պետքա ապրեն այն հոգեորականի պես, որը որ ինքը իրան ժուշկալությամբ ուզում է նեղի, հա, որ իր մեղքերը քավի։ Հեղափոխությունից հետո հեղափոխության եկած ուժը ինքը չի կարող իրան բաներ թույլ տալ, որ բայց ոչ ավելի լավ քան նախ։ Հա, բայց ի՞նչ բան։ Չի, դա ուղղակի թույլատրելու է։ Հետագայում, որ տնտեսությունը կաճեր, խնդիր չկա։ Բայց առաջին տարիների ինչեր կարելի մարզպետների, որը քո թիմակիցներն են, նախարարների, որը քո թիմակիցներն են, նվիրյալներ են, դինան նվիրվեն։ Եթե չեն նվիրվում, հանի ուրիշ նվիրվողներին մեր։ Չպետք է նրանց աշխատավարձերը բարձրացնել, եւ պետք է օպերատիվ աշխատողների, ոստիկանության, ԱԱԾ-ի եւ քննիչների, դատավորների, ինչպես նաեւ զինված ուժերում սահմանը պահող պայմանագրային ծառայողների սպաների աշխատավարձերը կրկնապատկվեին։ Այսինքն, տեսեք, այս մասը թողնվել է, ինչ որ բարձրացում եղել է շատ շատ նվազ։ Եվ կրկնապատկվել են ում աշխատավարձերը, որոնց որ օրինակ եթե հեղափոխությունը չլիներ, այդ մարդիկ 100 000 դրամով է չէին աշխատանք ճարի։ Իմ ասենք Արատի մարզպետը որտեղ կարող էր աշխատել։ Համկրթության նախարարը որտեղ աշխատել աշխատավարձով։ Օրինակ վերջի աշխատավարձը salary history-ի հասկացություն կա, աշխատավարձային պատմություն, ինքը որտեղ է վերջին բարձր աշխատավարձը ստացել։ Լա, ասենք այդ բանը, առողջապահության նախարարը ինչ որ միջազգային ծրագրով մի քիչ բարձր աշխատավարձ ստացել է։ Դեկատվական տեխնոլոգիաներին այդ ոլորտի ցայլին է բար։ Բայց մյուսները։ Ուզեմ ասել, որ այդ բանը, օրինակը, որ մա պետքա բարձր ստանան, որ նրանք պրոֆեսիոնալներ, որ նախարարները պրոֆեսիոնալներ չեն, նրանք քաղաքական որոշումներ կայացնողներ են։ Որտեղ են նախարարները, որ նախարարն է մեր պրոֆեսիոնալ։ Ինչու՞ են նրանք պրոֆեսիոնալ։ Սոցիալնախարարն է պրոֆեսիոնալ, որ մեկն է։ Նորա նշանակ բնապահպանում։ Մեր որ մարզպետն է պրոֆեսիոնալ, եկեք մի հատ մարզպետներին նայենք։ Բայց ի՞նչ է արվել։ Այսօր 6-րդ վարչության օպերատիվ աշխատողը ստանում է մոտավորապես 160 000 դրամ աշխատավարձ։ Մաքուր է։ Այս մարդը պետք է գնա, իր վրա կրակեն հանցագործները, բան, չգիտեմ, ինչեր անի, ինֆորմացիա բերի, որ գնան բռնեն կամ գնա բռնի։ Ոնց։ Նույնը քննիչները։ Հիմա ձեր հարցի մեջ ասեմ, փաստաբանները, փաստաբանները ամեն մի գործով մեծ պայմանագրեր են կնքում։ Նախաքննությունը առանձին, դատաքննությունը առանձին, առաջացյալը առանձին, վերաքննիչը առանձին, պատկերացնում եք դա ինչ մեծ ռեսուրս է քննիչների դեմ, դատախազական համակարգի դեմ եւ դատական համակարգի, որը արդարացիորեն շատ լավ վճարվում է, արդարացիորեն եւ շատ ճիշտ է։
Այո, պետք է փաստաբանները շատ մեծ գումարներ պահանջեն ցանկացած նման գործով, որտեղ դա ծանր աշխատանք է եւ այդպես է։ Բայց մյուս կողմից մեղադրանքի ապարատը, որտեղ պետության մեղադրանքի ապարատի մեջ են մտնում այն բոլորը, ում որ ես նշում էի, բացի դատարանները, հա։ Մեղադրանքի ապարատը պետք է կարողանա այդ մեղադրանքը ձևավորելու, հիմնավորելու գործի մեջ ամենապրոֆեսիոնալ ձևով աշխատանք տանի։ Բայց երբ որ մարդը ստանում է 160,000 դրամ կամ քնիչը մի 300,000 կարող է իմաստ տանա, ինչ պետք է անան։ Այդ նվիրյալ մարդիկ են, ինչ կարողանում են անում են, բայց միևնույն ժամանակ դա չի կարող համարվել սուպեր բան, հիմնավորված եւ ամբողջությամբ ձևավորված այն համակարգի դեմ, որի դեմ իրանք գնում են։ Եվ դրան են գումարած։ Մենք ունենք այն դատարանները, որտեղ որ գիտեք շատ բազմից է խոսել այնտեղ ինչ վիճակ է, եւ այդ դատարանների վրա այն հույս չկա։ Այսօր բազմաթիվ քրեական գործերով ոչ քաղաքականացված։ Սովորական ասենք մեկ ինչ որ մարդ է սպանել, ինչ որ քրեական խուլիգանություն է արել, մեկի տունն է գող մտել, մեկի խանութն է գող մտել, բոլոր նմանատիպ գործերով մարդիկ ազատության մեջ են։ Ես 3 օր առաջ մի սրճանում հանդիպել եմ սրճանի տիրոջ, որը պատմում էր, որ 3 անգամ իր սրճանի դուրը կոտրել մտել են եւ գողություն են կատարել, տեսագրություններով փոխանցել ոստիկանության հետ, մարդկանց բերման ենթարկել, ազատ են արձակել, բերման ենթարկել, ազատ են արձակել։ Հետո ուրիշ սրճանի գողությունով բռնվել են։ Այդ մի քանի գործերով ոնց որ արդեն վերջնականապես կարող է կարանավորվեն կամ կարող է չէ։ Այսինքն այսօր էս է մեր դատական համակարգը։ Այսպիսին է դատական համակարգը։ Ամեն մի ենթադրյալ մարդասպանին բաց թողալով իրենք հնարավորություն են տալիս, որ նոր սպանություններ տեղի ունենան։ Ամեն մի գողին, ավազակին, որը չգիտեմ, հարցակվել է մեկի վրա, թալանել է, այդ մարդուն ազատ թողնելով, էլի հնարավորություն են տալիս, որ դա կրկնվի, եւ դա կրկնվում է, եւ եթե գնայեք ստատիստիկան, խայտառակ ստատիստիկա ունենք այս պահին։ Փաստորեն դուք ընդունում եք, որ Հայկ Թովմասյանի ՍԴ նախագահ չլինելով այդ հարցերը չլուծվեցին։ Բացարձակապես չլուծվեցին եւ չեն էլ լուծվելու։ Հրայր Թոմասյանը առանձին պատմություն է, Հրայր Թոմասյանը գրել է մի սահմանադրություն եւ մի համակարգ, որպեսի Սերժ Սարգսյանի վարչապետության ժամանակաշրջանում որևէ ընդդիմախոսություն չկարողանա ձևավորվել համակարգում, իսկ այսօրվա գործող իշխանությունը արդյունավետ կերպով հեծնել է այդ համակարգին, որը Սերժ Սարգսյանի համար է գծված եղել, եւ այն ծայրից ծայր օգտագործում է։ Բայց միևնույն ժամանակ ասում եմ, որ Հրայր Թոմասյանը շատ վատ մարդ է, շատ չեք պատկերացնի, թե ինչ վատ մարդ է։ Բնականաբար Հրայր Թոմասյանը շատ վատ բան է արել Սերժ Սարգսյանի համար այս համակարգը ստեղծելու, բայց եթե դուք լավն եք, ինչու եք այդ համակարգը օգտագործում նման ձևով, էլի։ Ասենք խորհրդարանական ընդդիմության գրեթե զրոյական լիազորություններ, այլ ինստիտուտներում գրեթե զրոյական վերահսկողական հնարավորություններ, սուպեր վարչապետական համակարգի մասին չխոսեմ, դա բոլորս գիտենք ինչ հայտարարություն է, եւ այսօր են ինչ բաներ ունենք, էրոզիաներ ունենք համակարգում պետական կառավարման եւ քաղաքական, դրանք չեն լուծվել, եւ Լուսավոր Հայաստանը միշտ ասել է, որ մարդկանց լավ ապրելու արմատը դա քաղաքական համակարգի առողջացումն է։ Չհավատա, որ դուք կարող եք քաղաքական համակարգը առանց առողջացնելու լավ ապրել։ Եվ այսօր այդ համակարգը չի առողջացվել, այդ ուղղությամբ ոչ մի քայլ չի արվել, եւ ընդհակառակը եղածնել, ցենց քաշվել, բան ցենց գերկենտրոնացվել է գործող իշխանության տակ։ Այսինքն եթե իշխանությունը այդ ընտրությունների արդյունքներում ձևավորել էր 88 մանդատանոց ուժ, այսօր այդ իշխանությունը ունի 90 մանդատանոց ուժ։ Մի քանի օր առաջ ես Լիլիթ Մակունցին շնորհավորել եմ կատակով։ 90 մանդատ։ Հա, ասեցի շնորհում ձեր 90-րդ մանդատը։ Նա զարմացավ, բան, բայց այդպես է։ Այսօր իշխանությունը ունի 90 մանդատ խորհրդանոց։ Պարոն Մարուկյան, համավարակի առաջին իսկ օրվանից հասկանալի էր, որ իրավիճակը ծանրանալու է եւ դա բնականաբար ունենալու է իր քաղաքական հետևանքները։ Եվ այդ ընթացքում քաղաքական պայքարն էլ չդադարեց ըստ էության եւ եղան քաղաքական ուժեր, որոնք բավականին սուր ռետորաբանությամբ առաջադրեցին կառավարության փոփոխության պահանջ եւ այսպես կարծես մրցավազք սկսվեց։ Մի ուժ պնդում էր, որ պետք է կառավարությունը փոխվի, մի ուժ հստակ ասում էր, որ Փաշինյանը պետք է հեռանա իշխանությունից, եւ այս ժամանակահատվածում դուք եւ Լուսավոր Հայաստանը այդպիսի գնահատականներից զեռնպա մնացիք եւ ասացիք, որ համավարակը կդադարի եւ իշխանության գնահատականը կտրվի։
Հարցս կամ հետևյալ տեսանկյունից։ Շատ քաղաքական ուժեր ասում են, որ եթե դուք կարծում եք, որ որպես հնդիմադիր ուժ գնահատում եք այս իշխանությունների աշխատանքը անբավարար, ապա պետք է ամենահարմար պահին օգտվեիք այդ հնարավորությունից եւ լուծեիք ի վերջո իշխանապահության հարցը։ Հարցս հետևյալն է. ինչու դուք այդպիսի տեսակետեր չհնչեցրեցիք, ի վերջո գուցե ձեր կարծիքը կամ գուցե նաև ձեր գործողությունները այս առումով ինչ-որ բան փոխեին, ինչու դուք այս արշավին չմիացաք։ Ուրեմն նայեք, համավարակի առաջին օրվանից Լուսավոր Հայաստանի տարբեր ներկայացիչներ, ես տարբեր առաջարկներով ենք հանդես եկել, որոնք որ միտված են եղել համավարակի դեմ պայքար ավելի արդյունավետ տանելուն։ Այսինքն մենք նայում ենք միջազգային փորձը, ինչ արվում, ասում ենք արագ փակեք Իտալիայի հետ չվերթները, արագ փակեք Իրանի սահմանը, հա, բայց դա չեր արվում, երկու շաբաթ ձգվեց, քարոզարշավ էր հանրակրթվեի, որի արդյունքում առաջին վարակը մտավ Հայաստան, այսինքն Վրաստանը ավելի հետաքրքիր ճանապարհով գնաց, սկզբից շատ արագ փակեց, հետո էլ բացեց եւ հիմա էլ շատ լավ վիճակ այնտեղ, եւ անընդհատ այդ ընթացքում մենք առաջարկներ ենք տալիս, մեկը անում էին, մյուսը չէին անում, մեկ երկու շաբաթ հետո էին անում, որ արդեն անիմաստ էր դառնում, եւ շատ ուժեր ուղակի լրություն էին պահպանում։ Եվ մենք շատ ցուրտ քննադատում ենք իշխանությունը, թեժ վեճերի մեջ էինք, որի կուլմինացիան եղավ իշխանության ներկայացուցիչների կողմից խուլիգանական հարձակումը իմ նկատմամբ եւ մեր նկատմամբ խորհրդանում արդեն։ Այդ բրբրթոցներ, քաշքշոցներ, հետեւից հարվածներ եւ այլն եւ այլն։ Դա կուլմինացիան էր այդ ամբողջի։ Բայց ես տեսա, որ դրանից հետո քաղաքական ուժերը նախ այն ուժերը, որոնք հետո ցեցին նույն բաներն ասել, չդատապարտեցին այդ ամենին, չէ՞։ Մեկ, եւ երկրորդը բոլոր մեր տեքստերը համախմբեցին իրանք, ցավակեցին։ Այդ ասացին ու դրա այդ ասին նաև, որ պետքա վարչապետը հրաժարական տա կամ կառավարությունը պետքա փոխվի։ Եվ այդտեղ մեզ հարցնում էին, բա դուք այդ սաղ դուք ասել եք, դուք չեք ուզում, որ վարչապետը հրաժարական տա, դուք հրաժարականի պարզ չեք դնում, բա։ Իրեք, ովքեր որ քաղաքական գործունեության փորձ ունեն, եւ ընդդիմադիր գործունեության պետք է այստեղ ասեմ, նրանք գուցե ինձ կհասկանան շատ լավ, որովհետեւ երբ որ դու դնում ես մի պահանջ, որը այդ պահին անիրագործելի է եւ որևէ հանրային աուրա եւ հանրային պահանջ չկա նման պահանջ ձևավորելու, օրինակ վարչապետը պիտի հրաժարական տա, դու անում ես false start, ես մեկ, ես դու ինչ-որ մի բան ես սկսում, որի ժամանակը չի, եւ ի սկզբանե մեռելացին ա քո գործը, եւ դու արդեն պարտված ես, հենց սկզբից դու արդեն պարտվել ես, եւ դրան գումարած նաեւ, երբ որ դու դնում ես այդ ամենաբարձր նշաձողը, դրանից հետո ինչ դու ասես, որ դրանից ցածր լինելու, այլևս չի լսվելու, որովհետև տեսեք, այն ուժը, որը որ վարչապետի հրաժարականն ա ուզել, հետո ինչ ասի կամ ինչ առաջարկի, ցանկացած լրագրող կարող է ոչնչացնել այդ մարդուն, ասելով որ կներեք, բայց դուք հրաժարականը չեք ուզում, ինչ եղավ, զադնի եք դրել, հա, զադնի եք դրել, եմ որ ասում եմ, չէ՞, ինչ մենք անգամ Ռաֆի Օհանյանն ասեց զադնի չկա, զադնի եք դրել, հա, միտքը փոխվելա ձեր, կարող վարչապետ ավելի լավն ա արդեն դարձել, հա, ինչ ա եղել, կարող է բան եք պայմանավորվել, ա, վախեցաք, հա, կարող վախեցել եք, ցանկացած սուր լրագրող, չէ, էլ չեմ ասում ժողովուրդը, քաղաքագետն է, լրագրող, ուղղակի լրագրող, որը հավատարմագրված է խորհրդանանում, կարող է ոչնչացնել այդ քաղաքական գործչին, որը պահանջել է վարչապետի հրաժարականը, ինչ որ իրավիճակում, որը դա անիրագործելի էր, եւ հետո սկսել է ուրիշ տեքստեր ասել, հասկանում եք, Լուսավոր Հայաստանը այնքան իմաստուն գտնվեց այդ իրավիճակում, եւ բոլոր նման իրավիճակներում պետք է ասեմ, որ մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, մենք կստեղծենք քնիչ անձնաժողով, ուսումնասիրենք ձեր թույլ տրված խախտումները, որի արդյունքում քնիչ անձնաժողովը խորհրդանին եզրակացություն կտա, որի արդյունքներով պատասխանատուների անունները կլինեն, թե ովքեր պետք է հրաժարական տան։ Այսինքն, process, որը որ այդ պանդեմիայի ժամանակ, երբ որ օրը 400 հոգի, չգիտեմ, քանի 100 հոգի վարակակիր էր լինում, եւ տասնյակներով, չգիտեմ, օր կար 10, մի օր կար ավել, ով կոր կար 8, այսինքն այդ թիվը տատանվում էր, զոհեր, հարյուրավոր, հիմա ունենք հարյուրավոր զոհեր, հա, դու այդ պահին կանգնում ես եւ սկսում ես քաղաքական խնդիրներ ձևավորել, դա որևէ ձևով չեր ընկալվելու եւ չի ընկալվել։ Հիմա ես հարց տամ, հուլիսի, հուլիսը անցել է, հա, մենք օգոստոսի մեջ ենք, թվերը սկսում են նվազել, բան, եւ հիմա այսօր օգոստոսի 5-ն է, օգոստոսի 5-ին օրինակ այն ուժերը, որոնք որ վարչապետի հրաժարական են ուզել, ուղիղ մեկ ամիս առաջ, ուր են,
Ահա իմանակ։ Իրենք քիչ են պահանջում։ Իրենք ասում են, որ քանի որ մեզ չի թույլատրվում ազատ հավաքներ իրականացնել, մենք չենք կարողանում մեր այդ պահանջը իրացնել։ Թող բացեն արտակարգ զրույցը վերացնեն եւ մենք դա կարող ենք։ Ուրեմն վստահաբար ես կարող եմ ասել մի բան, եթե լինի 100 հազարավոր մարդկանց ցույցանելու նման ցանկություն, ոչ մի արտակարգ դրություն դա չի կարող կանգնեցնել Հայաստանում։ Ուղղակի ոչ մի արտակարգ դրություն։ Այդ մարդիկ դուրս կգան իրենց տներից հազարներով եւ իշխանությունը կտապալեն 2 ռոպեյում։ Հետեաբար այն հանրային աուրան եւ այն պահանջարկը, ինչի մասին խոսվում է, դրանք գոյություն չունեն։ Այսինքն իրենց ասած այդ որ հեսա հազարավոր մարդիկ դեմ են իշխանության եւ նրանք դուրս գան իշխանությունը կփոխեն, ուղղակի արտակարգ դրություն է։ Այս հանեք իրանք դուրս գան։ Ես բայց փորձեմ այստեղ ծեսա։ Մենք կարող ենք մի հատ հարցազրույց էլ անենք այդ ժամանակ, հենց որ հանեն։ Փորձեմ անդիմախոսել, որովհետեւ ի վերջո ցանկացած հավաք, որը որ պետք է կազմակերպի եւ մարտիկ գան, ընդհանրում է նաեւ որոշակի քաղաքական գործընթաց, այդ թվում եւ մեկնարկային ցույցերի արկայություն, ինչպես Փաշինյանի դեպքում։ Հիմա այդ մարտիկ ասում են, մեզ չի տրվում հնարավորություն մեր բողոքի ձայնը հրապարակավ բացարթակներում արտահայտելու, որից հետո այդ մարտիկ կգային կմիանային։ Հիմա այլ բանը ինչ տեղի կունենա, երբ արտակարգ դրությունը վերացվի, բայց կար ծանր պահ, որի ժամանակ կարող էին իրենք այդ մոբիլիզացիան ապահովել, որովհետև ի վերջո այդ ժամանակ իշխանությունը որոշ իմաստով նաև խոցված էր։ Եվ սա է իրենց հիմնական փաստարկը, որ չի թույլատրվում դա իրականացնել։ Եվ մյուս կողմից էլ նաև ձեզ կասեմ, քանի որ խոսեցիք կորոնավիրուսի այդ հետ կապված հանձնաժողովի մասին, ձեզ կասեմ, որ դուք էլ կտեսնեք մեկ ամիս անց, որ իշխանությունը տապալելու է այդ նախագիծը եւ ուրեմն ձեր նաև գործիքակազմը ընդրած արդյունավետ չէ։ Մենք իլյուզիաներ չունենք, որ իշխանությունը տապալելու է, եթե տապալի տապալելուց սկսեմ, բնականաբար այդ գործը պետք է արվի, այսինքն մենք ամեն դեպքում ենք քննելու այդ process-ը եւ պատասխանատուների անունները տալու ենք, հետեւաբար գործիքակազմը միտված չի իշխանափոխության համար, գործիքակազմը միտված է տվյալ իրավիճակում բաստողումներ անող մարդկանց պատասխանատվության ենթարկելու։ Ինչ վերաբերում է իշխանության իշխանափոխությանը, եթե նայեք Հայաստանի ընդդիմադիր պատմությունը, դուք կտեսնեք, որ անընդհատ զեղորվել են ինչ-որ դաշինքներ, ուժեր, երյակներ, քարյակներ, հնգյակներ, վեցյակներ, հետո դրանք քանդվել են, հետո իրանք սկսել են իրար այդ բանավիճել, հետո բաներ, բայց իրանք մի բան բաց են թողել։ Եվ այն օրինակը, որ այ Փաշինյանը մենակով քայլեց, հետո միացան եւ հեղափոխություն եղավ, այ հիմի որ մենք ցողան մենակով քայլենք, մենք հեղափոխություն կանենք, ուղղակի դա նշանակում է, որ ընդհանրապես չիմանալ Հայաստանի քաղաքական պատմությունը եւ ընդհանրապես չհասկանալ Հայաստանի քաղաքական գործընթացները։ Փաշինյանը, երբ որ սկսեց մենակով քայլել, շուրջ 20 տարի երկրում տարվել է անդիմադիր աշխատանք, որ մի օր մեկը մենակով քայլի եւ լինի հեղափոխություն։ 20 տարուց էլ ավելի։ Եվ այդ նույն 20 տարիների ընթացքում ժողովուրդը հարստահարվել է Հայաստանի եւ երկիրը ամենախայտառակ իրավիճակներում է հայտնվել պետական կառավարման համակարգը ամբողջությամբ։ Եվ դա ուղղակի մոռանալ ու ասել, որ այս 2 տարում իրավիճակը փոխվել եւ այս 2 տարի իրավիճակը փոխվելուց հետո մենք որ թողան մեկը գնա մենակով քայլի հեղափոխություն կլինի, ուղղակի աբսուրդ, ուղղակի ծիծաղելու են այդ մարդիկ իրենց վրա։ Պարզ է, որ հավաքների ազատության համար Լուսավոր Հայաստան կուսակցությունը խորհրդանում կռիվ է տվել, որ հավաքների ազատությունը վերականգնվի եւ ցույցեր չանելու, ցույցեր անելու մտածում մենք չենք ունեցել, բայց ովքեր որ ուզեցան անեն, նրանց այդ իրավունքի համար մենք կռիվ ենք տվել, պայքարել ենք։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, արտակարգ դրությունը դադարելու է, ցույցեր անելու հնարավորությունը վերականգնվելու է, եւ Հայաստանում չեն լինելու հազարավորների ցույցեր, որը կարող է բերել իշխանափոխության, ինչու, որովհետեւ դրա աուրան չկա, ինչու, որովհետեւ դրա նախադրյալները գոյություն չունեն։ Իսկ ցանկացած process, որ դու կսկսես առանց դրա նախադրյալների, դու սկզբանե պարտված ես։ Այսինքն դու կուզես ինչ-որ մեկի հրաժարականը, հետո կհայտնվես մի հատ հիմար վիճակում։ Եվ ուրիշ բան ասեմ, նաև այդ հրաժարականի պահանջի հետ կապված։ Դուք հիշեք հրաժարականների պահանջի ինչպիսին էին։ Որ վարչապետը պետք է հրաժարական տա, գործող ուժը ներսից ընտրի նոր մարդ։ Այդպիսի քաղաքական աբսուրդ ես ուղղակի չեմ լսել։ Ինչու եմ սա ասում, որովհետև թե մարդիկ մոռացել են, որ սա կառավարման համակարգ ունի, այս կառավարման համակարգը խորհրդանական կառավարման համակարգ է։ Այսինքն իշխանությունը իրան ներսից ընտրի մարդ,
որի քաղաքական մեծամասնությունը այս իմ քայլը դաշինքն է։ Բայց նա ես ինձ այդ կառավարության մեջ չեմ պատկերացնում եւ դրա մասին ասել եմ եւ մենք մեզ։ Հետեաբար այդ առաջարկի ինչի մասին, այսինքն այն ուժերը, որոնք ունեն ծայրահեղ պահանջ, ասում են եկեք ազգային համազանության կառավարություն ձևավորենք։ Իրանք իրանց դրա մեջ տեսնում են, իսկ դրա բազան իմ քայլը դաշինքն է։ Նրանք չեն ասում են պարլամենտը ծրեք, ասում են պարլամենտը ծրեք, արտահայտություն ենք պահանջում։ Ուրիշ ձև կլիներ այդ պահանջ։ Իրանք ասում են, այս մեծամասնություն թողնի ուրիշ մարդ։ Բայց թույլ տվեք մի քաղաքական դրվագ էլ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը երբ սկսում էր իր քայլարշավը, պահանջը նույնպեսին էր, ասում էր, եկեք պետության ղեկին եղած մարդուն, չնայած համակարգին, հեռացնենք եւ թող շարունակությունը այդքան չէր ասում, բայց նույնիսկ եթե ասեր, հիմա մեր մյուս ուժերը կասեն, որ դա ընդամենը հնարք է։ Հենց Փաշինյանը, որպես ամենաբարձր վարկանիշ ունեցող անձ, արանքից այսպես ասած դուրս գա, իշխանական բուրգը կքանդվի եւ այդ հնարավորությունը։ Եկեք քննարկենք նաեւ այդ սցենարը, ասենք դա հնարք է, պլանը նա է, որ Փաշինյանը հրաժարական տա, նրա փոխարեն ընտրվի, չգիտեմ ինչ անի, որի հետ կպայմանավորվեն իրանք։ Պլանը դա է մոտավորապես։ Եվ ուցը դրանից հետո արդեն այդ ինչա լինի արտահերտություն։ Կամ արտահերտություն խորհրդանացրեն բան։ Էլի գալիս ենք այն իմ նախորդ ասած մտքին, որ իրենք մոռանում են, որ դրանից առաջ 20 տարի աշխատանք է արվել Հայաստանում, որ ամբողջ մի ռեժիմ թալանչի է, ամբողջ մի ռեժիմ հանցագործ է եւ դրա դեմ պետք է պայքարել։ 20 տարի աշխատանք է արվել։ Եվ ավելին, այդ 20 տարվա ընթացքում բոլոր մակարդակների ընտրությունները կերծվել են։ Բոլոր մակարդակների։ Այսինքն, այդ ամեն ինչը մոռանալ, այսինքն Փաշինյանը այդ ամեն ինչը գիտեր եւ ասում է, եթե Սերսարքսյանը չլինի վարչապետի տեղնացում, նացածը կքանդենք մենք։ Եվ այդպես էլ եղավ։ Իրանք չեն հաշվում, որ այդ 20 տարին հիմա չկա։ Այդ թալանի ընտրությունները կերծելու 20 տարին չկա։ Բայց մի հատ պետք է դա լինեք, օրինակ կա այլ ինչեր, կա այլ ինչեր, կա դժգոհություն, օրինակ մենք ասում ենք եւ անդադար ասել ենք, որ մեծ դժգոհություն կա, մեծ հիասթափություն գործող իշխանություններից, որի դեմը անընդհատ առնում է նախկին իշխանությունը։ Այդ դժգոհությունը հենց սրվում է, նախկին իշխանությունը օգնությանը հասնում Նիկոլ Փաշինյանին։ Նրանք դրա համար եմ ասում, ինձ թվում է նրանք պայմանավորված են, այսինքն հենց այդ պայն իրանք դուրս են գալի, ասում են, սրանք պետք է հեռանան ժողովրդն, ասում արալավ, ինչքան է դժգոհ ենք, ինչքան էլ վատն են այս մարզպետները, նախարարները, վարչապետը խոստումները չի կատարել, բայց ավելի լավ է, սրանք մնան, քան ստեն նրանք գան։ Ու գալիս են այս կողքում կոնկուրսը դառնա։ Այդու հանդերս կամ պնդումներ, որ այս երկու տարվա ընթացքում գուցե որոշ հարցերում, բայց իշխանությունը հասցրել է գերազանցել նախկիններին, եւ օրինակ կարծում եմ արդարացիորեն մեզ կհիշեցնեին, որ նախկին նախորդ խորհրդարանում չի եղել ընդդիմադիր խմբակցության ղեկավարի նկատմամբ հարցակում, չգիտեմ, այսպիսի պարգևատրումներ չեն եղել, հա, եղել են շատ ուրիշ բաներ, եւ ի վերջո հաշվի առնենք, որ երկու տարվա ընթացքում եւ հեռուստատեսությամբ եւ մեդիայով այդ տիպի կարծիքը հնչեցնելու հնարավորությունը ավելի մեծ է եղել, եւ դա պետք է որ ինչ որ չափ կոմպենսացներ այդ 20 տարվանը, գուցե սա է հաշվարկի հիմքում։ Սխալ հաշվարկ է, ես ինքս ասել եմ, որ գործող իշխանությունը շատ իրավիճակներում իրեն պահում է ավելի բեթար, հենց բեթար բառն եմ օգտագործել, որը հայկական բառը չի, քան նախկին իշխանությունները, շատ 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 տեղերում։ Բայց արդյոք դա հիմք է, որ ինչ որ մեկը առավոտը զարթնի եւ պահանջի վարչապետի հրաժարականը, վարչապետը հրաժարական տա, կամ ինչ որ մեկը առավոտը զարթնի եւ ժողովրդին կոչ անի հավաքվել հանրապետության հրապարակում եւ մի 150,000 հոգի դներից դուրս գա, հա, եւ գա հանրապետության հրապարակ, ես կարծում եմ, որ ոչ, որովհետեւ վերջին հաշվով նախ պետքա կառուցվի եղած իշխանության այլ ընտրանքը, իսկ այդ այլ ընտրանքը ես տեսնում եմ Ռուսաուր Հայաստանին եւ այլ առողջ ուժերի, առողջ մարդկանց, հայ ժողովրդի արգանդը ծնելա բավականին լավ մարդկանց, ովքեր կարող են ներգրավել կառավարման համակարգում եւ շատ արագ առողջացնել քաղաքական համակարգը եւ երկիրը հանել այդ իրավիճակներից, նոր գալ դրան, այսինքն ստեղծելով այլ ընտրանքը Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ունենալով ծայրահեղ դժգոհություններ գործող իշխանությունից, նրան ցույց է տրվում այլ ընտրանք, որը իրան թալանել է 20 տարի։ Եվ ինքը ասում է, նույն գետը մտնելու պատճառը։ Հա, այդ դա չեմ ուզում։ Այդ դա չեմ ուզում։ Եկեք սա պահենք, լտենանք ինչա լինում։ Իսկ բոլոր այլ ընտրանքի կառուցման նախաձեռնությունները երկու ուժերը միմյանց հետ իրար հետ միասին վերցված, այսինքն գործող իշխանությունը նախկին իշխանությունը, իրար ձենձենի տված դրա դեմ գործում են եւ փչացնում են։ Այսինքն լուսավոր Հայաստանի
ուղված բոլոր մեղադրանքներն ու հարվածները, դրանք կազմակերպված process-ներ են, որոնք իրականացվում են գործող եւ նախկին իշխանությունների կողմից։ Որ ուրիշի անունը չտանք, ենք մեր մասին խոսանք, էլի։ Այսինքն մեզ երկու կողմից էլ իրենց ունեցած բոլոր մեդիա ռեսուրսներով միշտ վարկաբեկել են եւ վարկաբեկում են, ունենալով մի նպատակ՝ թույլ չտալ ձևավորվի այլ ընտրանք, ոչ իրանց, ոչ նրանց։ Որովհետեւ երկուսի այլ ընտրանքի ձևավորումն էլ երկուսի խաղի ավարտն է լինելու։ Հետեաբար Հայաստանի զարգացումը, ապագա զարգացումը պետք է տեսնել այդ process-ից դուրս։ Ինչ հարաբերում է մեր վարչապետին, ես ուզում եմ մի բան եմ ասեմ։ Նիկոլ Փաշինյանը իմ կարծիքով իր առաքելությունը ավարտել է։ Նա իր գործը արել է։ Եվ երբ որ արել է, մենք ասել ենք, որ դու արել ես մի բան, որի համար քո անունը արդեն գրվել է հայոց պատմության մեջ։ Եվ որն է եղել այդ առաքելությունը, ուղղակի տապալել է այդ նախկին ռեժիմը։ Գլխավորել է շարժում, որը տապալել է նախկին ռեժիմը։ Նախաձեռնել է շարժում, որը տապալել է նախկին ռեժիմը։ Դրանից հետո, երբ որ հիմա Նիկոլ Փաշինյանը առողջության արթնանում է, նա այլևս բան չունի, այսինքն նա տնտեսության մասնագետ չի, նա պետական կառավարման մասնագետ չի։ Նայց ակնկալել, որ նա հիմա տնտեսությունը ոտի է հանելու, դա սխալ ակնկալիք է։ Մեր ժողովուրդը դա սխալ ակնկալում։ Նայց ակնկալել, որ նա միջազգային հարաբերություններում Հայաստանի խնդիրները լուծելու է, դա սխալ ակնկալիք է։ Նիկոլ Փաշինյանը մի հատ գործ է արել, որով որ ամեն ինչ ասվել է։ Դրանից հետո նա պետք է ինչ-որ ձև գտներ եւ ներգրավեր մարդկանց, ովքեր ոչ թե քանդարարներ են, որտեղ իրանք ռեժիմի քանդարարն են եղել եւ հալալա իրանք։ Պետք է ներգրավեին մարդկանց, ովքեր կառուցողներ են։ Լուսավոր Հայաստանի անելիքը, քանի որ մենք քանդարարի այդ գործի մեջ լավ չենք եւ չենք կարողանում քանդել, մենք կառուցող ուժ ենք։ Ես մեր անելիքը տեսնում եմ մյուս էտապում, կառուցելու էտապում։ Հիմա քանդելու էտապը դեռևս շարունակվում է։ Այսինքն քանդվում են համակարգեր։ Մեկը լավ, մեկը վատ, բնականաբար։ Դրա այդ լավ բաները է քանդվելու եւ քանդվում է։ Բայց այդպեսին է հեղափոխության տրամաբանությունը։ Ինչ ուզում ես դու արա։ Հեղափոխական հայացների մեր հայրենակիցները ձեզ կասեին, որ դեռևս քանդված չի այն, ինչ որ պետք է քանդվեր եւ հետեւաբար քանդման աշխատանքները պետք է շարունակվեն։ Միգուցե նրանք ճիշտ են եւ այո, պետք է քանդվի։ Հիմա եթե կան դատավորներ, ովքեր մարդասպանների են ազատ արձակում, որոնք նորից իրանց այն տարածքն որտեղ ապրում են, էլի նոր մարդկանց են սպանելու, ուրեմն պետք է քանդել այդ համակարգը։ Այո, պետք է քանդել Հրայ Թոմասյանի եւ այդ նախկին իրավաբանների գրած այն համասամանադրական համակարգը, որի պարագայում չի ենթադրվում, որ լինելու է անդիմություն։ Բայց այստեղ կարևոր բան է։ Ունի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը մտադրություն եւ քաղաքական կամք ստեղծելու մի համակարգ, որտեղ կա անդիմություն իր դեմ։ Ես կարծում եմ, որ չունի։ Եվ գնալով ինքը դառնում է ամբողջատիրական համակարգի լիդեր։ Ինչու՞, որովհետև իր տակը ամբողջատիրական համակարգը գծած դրած։ Ինքը եկել է բարձրացել դրա վրա, նստել է։ Եվ իբր թե այդ համակարգը քանդում է, բայց որքան քանդում է, ինքը ավելի ամբողջատիրական դառնում։ Որովհետև ինքը դրայլ ընտրանքը չի կառուցել դրա տակ։ Իսկ դրայլ ընտրանքն ի՞նչն է, դրայլ ընտրանքը ժողովրդավարական համակարգն է։ Այստեղ չի արել դա, եւ ավելին ասեմ, հիմա հարց կառաջանա, բանավարես, Մարուկյան ջան, բայց քան բանը գիտես, բան, այնտեղ Խաշակյան ջան, բայց որ դու ես գիտես, այտենց իրաց հետ է մի դաշինքի մեջ, այդ քիչ եք ասում այդ մարդկանց։ Էլի գալիս են կերդ մտքին, ժողովուրդ, այդ մարդկանց անդադար ասվել է, ասվում է եւ շարունակելու ասվել։ Շարունակելու ասվել։ Եվ նպատակը մեկն է՝ ունենալ ավելի լավ Հայաստան։ Որտեւ ասենք, ոչ ես եմ ուզեցել կառավարությունում աշխատեմ, երբ որ մեզ հրավիրել է Փաշինյանը եւ առաջարկել է կառավարության համար նախարարի պաշտոն տալ, մարդ տալ, որ նախարար աշխատի։ Հեղափոխական շրջան։ Այո, հեղափոխության շրջան, այսինքն մենք չենք ուզեցել ներգրավել այդ կառավարության մեջ։ Եվ այս առումով պետք է բոլորը հասկանան, որ մեր ամբողջ քննիրը եղել է կառուցել այն այլ ընտրանքային համակարգը, որը որ լինելու է Հայաստանի զարգացման լոկոմոտիվը։ Քանի դեռ դա չկա, ասենք մենք լսելու ենք կոպեկ-կոպեկ փողերը հետ բերելու մասին ելույթներ ու անիմաստ խոսակցություններ, բայց այստեղ ձեզ կնդիմախոսեին, որ այս իշխանությունը հիմա քանդում է որոշ համակարգեր, որոնք քանդման անհրաժեշտություն չունեն, եւ քաղաքական իմաստով ավելի առաջնային է թույլ չտալ, որ դա քանդվի, քան թույլ տալ, որ շարունակվի քանդվել այն, ինչ որ պետք է քանդվի։ Եվ այստեղ դիլեմա է առաջանում։ Նախ ինչ անշանակում թույլ չտալ, որ դա քանդվի։ Եթե ինչ որ մի բան արատավորված է, այդ նին գինիների կայացած համակարգը, այդ նին գինիների պատմությունը, պատկերացնենք դուք ունեք կես շիշ
գինի, որը փչացել է արդեն։ Եվ ուզում եք այդ շշի մեջ լցնել լավ գինի։ Հիմա դուք լավ գինին, որ լցնեք այն մնացած մասի վրա, այդ մնացած մասն էլ է փչանալու։ Հիմա ինչ պետք է դատարկել այդ շիշը եւ նոր գինին լցնել այդտեղ։ Հիմա եթե խոսքը գնում է դրա մասին, հուսալ Հայաստանը միշտ կողմ է եղել դատարկել շիշը։ Այս մեկ։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ կես շիշը այնքան էլ տենց վատը չի եւ միֆեր կան դրա մասին, բայց որ խորանաս հասկանաս, կարողանաս լեզուն գտնել եւ այդ կես շիշ գինին օգտագործել, եկեք օգտագործենք։ Հուսալ Հայաստանի մոտեցումը ո՞րն է եղել միշտ, որ մենք կարող ենք ինչ-որ բան ավելացնել եղածի վրա, եկեք ավելացնենք։ Օրինակ արտաքին քաղաքականության իմաստով կարող եմ ասել, Հայաստանը ինչ որ տեղեր ունեցել է լավ հարաբերություններ, ինչ որ տեղեր վատ հարաբերություններ։ Հիմա իմ ընկալմամբ բոլոր տեղերում ունի վատ հարաբերություններ։ Այսինքն, որտեղ որ կարող էինք լավացնել, չենք լավացրել, որտեղ էլ մի քիչ լավ էր վատացվել, ու ընդ որում ես ձեզ ասեմ, անիմաստ, իմաստ չկա։ Դա ինչ որ կարող է թեզեր դրվի դրա տակ սուվերենության, բան անիմաստ, սին թեզեր։ Ես ձեզ այլ օրինակ եմ ասում։ Այդտեղ դրա մասին խոսել ենք, խոսել ենք։ Ասել ենք, ասել ենք։ Միշտ խոստել է, որ կրթական համակարգում պետք է լինեն բարեփոխումներ, բայց իշխանությունը կպավ միտեղ, որտեղ կարծես կար ընդհանուր ընկալում, որ պրոցեսը նորմալ է, ընդունելությունների քննությունները։ Հենց փոփոխությունը իրականացվեց, ամեն ինչ այսպես քանդվեց եւ միանշանակ չէ պնդելը, որ դա, չգիտեմ, շահագրգիռ անձինք են այդ պրոցեսը իրականացնում։ Դրանք ռեալ ուսանողներ են, ովքեր դժգոհում են։ Պետք էր դա քանդել, պետք չէր, եւ եթե այդպես է, ինչու դուք թույլ չտվեցիք, որ այդ պրոցեսը կանխվի։ Դա շատ լավ օրինակ է, որտեղ որ մենք ասում ենք պետք չէր դա քանդել։ Այսինքն, տեսեք, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ սովորելը պետք է լինի դժվար։ Դժվար։ Այսինքն ընդունվի 100 մարդ, ավարտի 70 մարդ, օրինակ։ Ինչու՞, որովհետև պետք է լինի դժվար։ Ընդունվելը չպետք է լինի այնպես, որ կեսը հասկանա համակարգը ոնց է պետք դիմել եւ լրացնել դիմելու թղթերը։ Այն կեսն էլ չհասկանա։ Եվ հետո դրանից բխող տարատեսակ անարդարություններ տեղի ունենան, եւ այդ անարդարություններին գործող նախարարը դուրս գա դեմ խոսալու, էլի, մարդկանց դեմ դուրս գա, ժողովուրդ ջան, սենց է եղել, սենց, այսինքն չկա խոսակցությունը ժողովրդի հետ։ Այն դեպքում, որ նախարարը պետք է հասկանա, որ ինքը քաղաքական մարդ է, ընտրովի պաշտոնյայի մեծ հաշվով, որտեղ իրանք բոլորը տեխնացու են եղել խորհրդանական ընտրությունների, ձայն են հավաքել եւ նոր են դարձել նախարար։ Եվ ինքը պարտավոր է դուրս գա այդ մարդկանց հետ խոսա։ Բայց դա չի արվում, ու շուտ ԳԹԿ-ի չգիտեմով գալիս ազգային ժողով, չգիտեմ ինչ ասում, ու նախարարը շատ ուշ հետո գնում է ՀՄԵԿ, ասում գնում է ՀՄԵԿ-ի Պետրոսի հետ խոսում։ Այսինքն մենք ասում ենք, որ որքան պետք է լինի անտաղանդ համակարգի կառավարիչը, որ օթից պրոբլեմ ստեղծի։ Դա օթից է ստեղծվել։ Էլի եմ ասում, այդ ռուսերն առովն են մեսի, որ ոչ մի բան չկա ու դու անիմաստ տեղը պրոբլեմ է ստեղծում։ Հա, եւ դրա պատասխանը տալու պահը բնականաբար գալու է, եւ կարող եմ իրազեկել, որ սեպտեմբերին լսվելու է Լուսավոր Հայաստանի հարցապնդումը, որի հիման վրա մենք նախարարների անվստահության հարց ենք բարձրացրել։ Նախկին երկուսի պարագայում երկու անգամ արդեն մենք հարցապնդում ենք արել, ընդ որում միակ ֆրակցիան ենք, որ ունել է հարցապնդում, եւ երկու պարագաներում էլ նախարարների հրաժարականի հարց ենք դրել։ Ֆինանսների նախարարի հարցն ենք դրել, բնապահպանության նախարարի հարցն ենք դրել։ Մի դեպքում մոտարապես 40-ից ավել ձայն են հավաքել, որտեղ ԲԿ-ն կոմ քվարկեց, մյուս դեպքում ձեռնպահ քվարկեցին միայն մեր ձայներն էր։ Ես հույս ունեմ, քանի որ գիտեմ, որ նաև իմ քայլը դաշինքում կան շատ դժգոհություններ կրթության նախարարից, ես հույս ունեմ, որ այս առիթը կարող է օգտագործվել կրթության նախարարին պաշտոնան կանելու համար, եւ Հայաստանի խորհրդանական պրակտիկայում նաև ձևավորել այս պատմությունը, այս նախադեպը ստեղծել, որ այո, խորհրդանին դիմադիր ուժը կարող է նախաձեռնել նախարարի անվստահության հարց, եւ իշխող ուժը նույնպես մասնակցի այդ քվեարկությանը, եւ ինքն իր նախարարին հերացնի ընդդիմության այդ քվեարկելով, այսինքն ցույց տալով, որ այնպես չի, որ միշտ ընդդիմությունն ինչ ասում է, մենք համաձայն չենք, երբ որ ինչ որ բանկա, որ մենք ենք համաձայն, մենք դրա համար քվեարկում ենք։ Իսկ կհիշեք այդպիսի դրվագ, որ իշխանությունը դա ցույց է տվել։ Դե չեմ հիշում դրա առանցքային հարցը։ Չեմ հիշում, դրա համար եմ ասում, որ այս իրավիճակում դա կարող է լինել։ Հրետորաբանության մեջ եղել, օրինակ վերջին վարչապետի ելույթը, իմ ելույթինի պատասխան, երբ որ ես ասում եմ, օրինակ, ինչի փետրվարին չէ եկեք այդ Գագիկ Ծառուկյանի
գործով, նա ասում էր, այ դուք հարց եք տալի, ինչի փետրվարին չեք եկել։ Բա ես էլ եմ այդ ասում։ Հասկանու՞մ եք, ինքը ուզում է ինքը լինել, նաև ինքը իր ընդդիմությունը։ Ինքը ուզում է լինել ինքը իր ամեն ինչը, այդպես չի լինում։ Բայց ես կարծում եմ, այդպես էլ կա, եթե դա է, որ պահում է այս իշխանության հիմքերը։ Դա հարատավոր համակարգ է, եւ ՀՀԿ-ն էլ է դա փորձել անել։ Վատ բանի հետ իրենք կապ չունեն։ Հիշում եք, ինչ-մեկ որ ՀՀԿ-ի ժամանակ որ մարտի գերույթներ ունենում, օրինակ Շարմազանը կամ եւ ասում էին, որ իսկ մենք եղել է, որ ասենք կոռուպցիա չկա։ Այո, կա։ Այո, մենք պայքարում ենք դրա դեմ։ Այդ դուք նորություն չեք ասում, որ կոռուպցիա կա։ Այո, կա։ Եվ Նիկոլ Փաշինյանը անում էր նույն բան, ասում է, այդ դուք ասում եք ինչի փետրվարին չեք եկել։ Դա ես եմ ասում, ինչի փետրվարին չեն եկել։ Ու դրա համար էլ եղան ազատումներ, բայց պարզ ազատումները դա համար չեն եղել։ Կամ ասենք Տիկին Թանդիրյանին, ասում է, այդ դուք ասում եք շինարարությունները չի արվել պատշաճ, որովհետև թեր կատարվել են։ Դա ես եմ ասում։ Ես եմ դժգոհ առաջինը դրանից։ Այ ես եմ դրա դեմ պայքարում, հասկանու՞մ եք, ինքը չի թողնում, որ ուրիշները, ինքը սա ուզում է պայքարի, սա կառավարի, սաղանի, իսկ դա բերում աննան, որ դու դառնում ես ոչ ժողովրդավարական համակարգ, որտեվ դու պետքա շինարարությունը անես ժամանակին, ընդդիմությունն էլ հետևի, դու անում ես, թե չէ, ընդդիմությունը հետևում, ասում ես, դու չես արել, ասում ես, հա, ես էլ եմ շատ ջղայնացած, գիտես, շատ ահավորա, որ ես չեմ արել, ես ինձ վրա ջղայնանում եմ, դու էլ մի ջղայնանա, ես ինձ քննադատում եմ, դու էլ ինձ մի ասի։ Հետաքրականը վերջին դրվագն էր այդ առումով, երբ վարչապետը գրառում կատարեց, որ Մարությանը իրեն ձայնային հաղորդագրություն է ուղարկել, ասել է, որ քաղաքապետ անում միայն աշխատանք է մնացել, գործ չկա, եւ նույն օրը թե հաջորդ օրը 6-րդ վարչությունը բռնում է այսպես գործի վրա մեկին, եւ այսպես ստացվում է, որ ամեն ինչ ռետորաբանության վրա, եւ այս առումով կարծում եմ կհամաձայնեք, որ հատկապես մեդիա ազդեցության վրա իշխանությունը մեծ շեշտ է կատարում, եւ եթե այդ շեշտը կատարեր բուն աշխատանքի վրա, գուցե արդյունք ավելի լավ։ Չէ, նաեւ ալերջացնելու, ինչ նշանակում բանա, հումորներ անել բան, գիտեք, հումորը լավ բան է, բայց Հայաստանի որևէ պաշտոնյա արտակարգ դրության իրավական ռեժիմի ժամանակ, պանդեմիայի ժամանակ, որը 10 մարտու արդեն վիճակագրական մահ է, ուղղակի սովորական 10 մարտ է մահացել այսօր, 10 մարտ, 5 մարտ, 8 մարտ, 11 մարտ, հա, այսինքն այդ իրավիճակում դուք հումոր եք անում, դուք հումոր եք անում իրավիճակում, երբ որ օրինակ Մաշտոցի բուրակում շինարարություն է գնում, երբ որ բոլորը ձեզ այնտեղ բան էիք անում, էլի, այսպես ասած, ճղում էիք, որ այդ շինարարությունները տեղի չունենան։ Դուք հումոր եք անում իրավիճակում, երբ որ բոլոր պետական համակարգերում կանգնեցված է պարգևատրանները, բայց Երևանի քաղաքապետը 47 միլիոն դրամի պարգևատրան է տալիս իրավարչության պետերին։ Դուք հումոր եք անում իրավիճակում, որ Երևանի քաղաքապետը որպես առաջնորդ, որտեվ ցանկացած ընտրովի պաշտոնը ինքը առաջնորդ է ինչ-որ ոլորտի, ինքը չկա, գոյություն չունի պանդեմիայի սկզբից մինչև այսօր։ Դու ես Երևան քաղաքի առաջնորդը, մի հատ առաջին օրվանից դուրս գայիր, մետրոներում քայլեիր, փողոցները տեսնեիր, ախտահանում են, ինչ են անում, բայց ինքը որ վախում ա վարակվի, մեծ վախ ունի, չի ուզում աշխատել։ Ժողովուրդ ջան, եթե ինչ որ մեկը նման պրոբլեմ ունի, դա նորմալ է, որ մարդը վախենում ա որ վարակվի, բայց նման մարդը չի կարող հանրային առաջնորդի դերակատար լինել, նա չպիտի ունենա հանրային պաշտոն։ Ու մասնավոր սեկտորում գնա աշխատի, քո համար վախեցի։ Եթե դու վախենում ես դուրս գալ քո ժողովրդի կողքին լինել, դու չես կարող լինել այդ պաշտոնյան, դու պետք է հրաժարական տաս, հեռանաս։ Եվ ես պետք է ասեմ, որ Հայկ Մարությանը ուղղակի ինքը ժողովրդի հույսերը չի արդարացրել, մեղմ եթե ձևակերպելու լինեմ, եւ նա հանդիսանում է այս իշխանության ամենամեծ կույրաղիքը, ամենամեծ, ամենամեծ պրոբլեմը, ամենացավացող կույրաղիքն է, որ Նիկոլ Փաշինյանը ուղղակի մեծ պրոբլեմի առաջականն է, որովհետև նրա հրաժարականի պարագայում նաև իրենք չունեն ուրիշ մարդ, ում կարող են ընտրել այդ ցուցակից, եւ դա մի հատ խորը մեծ բան է, պրոբլեմա գործող իշխանության համար, եւ հենց ինքն էլ տապալելու է գործող իշխանությունը, որովհետև հենց Երևան քաղաքը որպես ամենամեծ ընդդիմադիր կենտրոն գեներացնում է ամենամեծ դժգոհությունը, եւ Հայկ Մարությանը դրա առաջամարտիկն է, նա իշխանության ոտին ամենօր կրակում է, ամեն օր, եւ թող իրանք հումոր անեն տենց, եւ կրակեն իրար ոթի, մինչեւ կգա այդ պահը, էլի։ Շատ լավ, համավարակը ավարտվելու է, թվում է, թե եւ հույս ունենանք, որ այն մոտ է ավարտին, եւ տնտեսությունը պետք է սկսի կրկին շնչել, եւ հիմա շատ տնտեսվարողների մոտ կա ակնկալիք, սպասողական իրավիճակ, որ ինչ որ բան կփոխվի
եւ ամեն ինչ գուցե աստիճանաբար, բայց կվերադառնա բնականոն հունին։ Այստեղ տնտեսական իմաստով դուք ինչ խնդիրներ եք տեսնում, ինչ եք կարծում, ինչ հիմնական անելիքներ կան, եւ եթե վերհիշենք Լուսավոր Հայաստանի նախաձեռնությունը 100 000 դրամ ուղիղ աջակցության մասին, եթե հետ հայացնենք, համարենք, որ այդ շրջանում դա չիրականացվեց, ինչ կփոխվեր այսօր, եթե դա իրականացված լիներ, երկու հարց։ Գիտեք, յուրաքանչյուր ընտանիքին, մոտավորապես 500 000 ընտանիքի, ոչ թե յուրաքանչյուր, 100 000 դրամ տալու մեր նախաձեռնությունը, այն շատ լավ կառուցված էր միջազգային փորձի վրա, եւ եթե դուք նայեք շատ երկրներում ինչ է արվում, բնականաբար իրենց հնային համահունչ, դեպի օրինակը սխալ օրինակ է, որ ասել, որ օրինակ դե ամերիկացին ամերիկան փող ունի տալիս է, չէ՞, Մեծ Բրիտանիան փող ունի տալիս է։ Բոլոր երկրներն են փող ունեն։ Մեկը շատ ունի, մեկը քիչ։ Քիչը քչից պետք է տա քիչ, շատը շատից պետք է տա շատ։ Այդ շատն էլ հարաբերական է, թե իրատնտեսությանը համարժեք շատա թե շատ չի։ Բայց շատ երկրներում անգամ մարդկանց փող են տալիս, որ գնան մոլեր եւ շոր առնեն իրանց համար։ Ինչի համար է սա արվում։ Որ ծախսեն, որ շարժ լինի տնտեսության մեջ։ Եվ մենք ասում ենք, որ դուք մարդկանց տնետում փող տալով առաջին հերթին նրանց կպահեք իրենց տներում, դուրս չեն գա մարդիկ։ Եվ կարանտինը կարող եք պահել երկար, եւ պանդեմիան հաղթահարել։ Որպեսի մարդկանց փող չտա իշխանությունը, բաց է տնտեսությունը, եւ մարդիկ դուրս եկան տներից եւ տեսան, որ ոչ աշխատանք ունեն, որը որ ունեին մինչ այդ, ոչ էլ պետությունը իրաց փող ա տվել, բայց պետությունը փող չտալը արդարացմանանում, որ բացել են։ Եվ երկու առուններով էլ մենք պարտվեցինք։ Այսինքն տնտեսություն չներարկվեցին գումարներ, եւ մարդիկ չմնացին կարանտինը պահելու։ Պանդեմիան թռավ Հայաստան մոտը, թվերը, տնտեսությունն էլ իջավ ներքև։ Մենք երկու դաշտում էլ պարտվեցինք։ Իշխանության խայտառակ կառավարման արդյունքում։ Այսինքն պանդեմիան Հայաստանում կառավարվել է ամենախայտառակ ձևով։ Եվ այդ օրինակները, որ հոանընդհատ պանդեմիաներ չի եղել, որ մենք պանդեմիան կառավարելու փորձ ունենանք, դա խայտառակ օրինակ է, որովհետև ոնց որ դու մեքենայի վարորդ լինես, ինչ որ մեկը քո առաջ դուրս գա, դու նարություն ունենաս արգելակելու, բայց դու չարգելակես։ Քեզ ասեն արգելակի։ Հա, քեզ են արգելակի, դու չարգելակես, դու վրա երթանես այդ մարդուն, այդ մարդը մահանա, եւ երբ որ հարց բարձրացվի, որ բայց դու ինչու վրա երթինես, ես 5 տարի է օրինակ մեքենային վարում, չի եղել դեպք, որ մի անգամ իմ մեքենայի դեմը մարդ դուրս գա եւ ես ստիպված եմ արգելակել։ Չփորձ չկա արգելակելու, հասկանում եք։ Չկա փորձ արգելակելու։ Բայց փորձ էլ չկա, չէ՞, մարդ վրա երթի ընթարկելու։ Բայց ինքը մարդ վրա երթի ընթարկելու փորձ ա ձեռք բերել արդեն։ Եվ այս օրինակը կարևոր օրինակ է ցույց տալու համար, թե ինչքան ապաշնոր պետք է լինես, որ նման ձևով ուղակի տապալես եւ նա եւ նա։ Եվ առողջապահական կրիզիս առաջացնես եւ տնտեսը գնի, մական տնտեսականի։ Հայաստանը ամեն դեպքում ա պարտկարել։ Ամեն դեպքում, ես ասում եմ, բա փողը որտեղից, փողի տեղը ցույց ենք տալիս։ Մեկ ասում են, բա այդ փողը ուրիշ բանի մար, ասում են, բայց դու պարտք եք անելու։ Հա պարտք ենք անելու։ Բա ի՞նչ պետք է անեք։ Բա ես իմ տենց այդ խոսակցությունը անիմաստ է, ինքան գնաց, ինչեւ որ Սասուն Միքայելյանը թիգունքից խփորների գլխավորությամբ հարցակվեց մեզ վրա։ Թեման փակվեց։ Հա, թեման այդտեղ, այսինքն մենք դες կծեցենք, ապեր, վերջի վարիանտ մենք դες կծեցենք։ Ինչպես ծեցելուց էլ են վատերը, չկարողացան գոնե նորմալ, ասենք, մի բան անեն, այդտեղ էլ են կրված իրանք։ Բայց լավ, այդտեղ մի կողմ դնենք։ Վերջում ի՞նչ եղավ։ Վերջում Հայաստանը այն երկրներից է, որը շուրջ 5 ամիս արտակարգ դրությունը հայտարարել, եւ անդադար ասում են, սահմանները բացեք, խայտառակ վիճակաբան, բայց եւ որ ես խոսում եմ դեսպանատներից, ասում են, եղբայր, այդ ցավը տանեմ, այ աղբեր ջան, ասում են, գոնե արտակարգ դրություն չպետք է գրված լինի Հայաստանի Հանրապետության անվանման արչեւում, էլի։ Չիզուչայնե պալաժենիե, state of emergency։ Դա շանգմար այդ երկրի հետ գործ չունենք, մի հատ թողեք ինքը մնա տենց, հետո հա, մի հատ իրանք թող։ Այսինքն շատ երկրներ, որտեղ որ պանդեմիան ավելի վատ վիճակում է, չկա հայտարարված արտակարգ դրություն։ Մեր կարծիքով առաջին ամսի արտակարգ դրությունը անհրաժեշտ էր, ծայրահեղ, որից հետո պետք է այն համվեր եւ պետք է պահվեր համաճարակային ուրիշ կանոններով իրավիճակը։ Եմ այդ տնտեսությունն էլ, դրսի շփումներն էլ, բան պահպանել հնարավորինս նվազագույն մակարդակում։ Դե մենք գիտենք, թե մենք որքան ենք կախված ԱՊՀ երկրներից։ Ռուսաստանի Դաշնություն, բան։ Ասենք 5000 մարդել իր մեքենայով երկիր եկած լիներ, որը որ չի եկել ինքնաթիռով։ Մեր տնտեսության վրա դա դրական ազդեցություն է ունենալու։
ուղակի գալ հաց առներ, ոչ չեմ ասում, գալ քեֆաներ ռեստորաններում, ቱրիզմաներ էստեղ, չէ, գալ հաց առներ, գալ ստեղ ապրեր, գալ ստեղ ասենք էլեկտրաէներգիայի վարձվճար, օրինակ եմ ասում, գալ իր մեքենան բենզին լցներ, մենք դա փակել ենք, մենք դա չենք թողել լինի, ասելով որ վրացիք բան ասում են, բան ման վրաստան հետ կարելի չէ խոսել, օրինակ, եւ վերջին հաշվով մենք հիմա պանդեմիայից աստծո աջակցությունը որ դուրս գանք, մենք մտնում ենք խորը տնտեսական ճգնաժամի մեջ, որ կրկնում եմ, գործող իշխանությունը դրա կառավարիչը չի, ինքը դա չի կառավարում, այսինքն դուրս չեն գալիս ճգնաժամից, մտնում են գործող իշխանությունը, ոչ մի բանի կառավարիչը չի, գործող իշխանությունը այլ մի բան, նա տապալել է սերսակցիան ռեժիմը, այս ֆիքսեք ու всё, ինքը նացած ուրիշ ոչ մի բան, ակնկալել որ ինքը լավ է անելու, դա շատ սխալ բան է, որովհետև դա ասվելու է այս ձևով, որ ժողովուրդ ջան, դուք աշխատեք եւ դուք վերականգնեք այս քանդված տնտեսությունը, ձեր քայլն արեք, ձեր քայլը արեք, աշխատեք ժողովուրդ, վերականգնեք այս քանդված տնտեսությունը, եթե դուք հույս ունեք որ մենք պետք է կառավարենք այդ վերականգնումը, խնդրում եմ այդ հույսը մի տածեք մեր նկատմամբ, հենց այդ տեքստերով էլ ասում եմ մոտավորապես սկսել է արդեն ասել մա, եթե չեմ սխալվում, եթե գործարանների հետ ընդ որում շարունակում են, ընդ որում շարունակում են թվերի առումով ստել, այդտեղ Բագրատյանը ճիշտ է, այս Բագրատյանի հետ տոտալ համաձայնություններ ունեմ, նաև նրա ռետորաբանության հետ մեր հետ կապված, բայց այն որ վիճակագրությունը հասնում շարունակում է կեղծվել, դա այդտեղ ես հանձնվում եմ եւ ճիշտ ասում Բագրատյան, շարունակում է կեղծվել, ըստ այդ վիճակագրության տենց այնքան էլ վատ չի, ես նորմալ է, լավ է, այդ անդեր որոնք են ձեր լուծումները, ունենք այն ինչ ունենք, չէ, ունենք այն ինչ ունենք, մեր լուծումը հետեւյալն է, որ պետք է տնտեսական բլոկի ամբողջ բլոկը փոխել, ինչի մասին ասել ենք դեռևս 2 տարի առաջ, եւ ես ելույթ ունեմ, կարող եք նայել, եւ որ ես ասում եմ, պարոն վարչապետ, ազատվեք Սերժ Սարգսյանի երկրորդ էշելոնի կադրերից, բայց ասում եք կադրերով քեր եղել են երկրորդ ռիադում, հա, ասենք նստանի երկրորդ տեղում են եղել նստած, թե եթե ինչ որ լուրջ դեմքեր լինեն, առաջի տեղ կբերեն այդ մարդկանց, այսօր առաջի դեմքեր են կառավարությունում եւ վարչապետ Փաշինյանի տնտեսական բլոկում, բնականաբար նրանք տապալելու են այդ ամեն ինչը, ինքնին նրանք տապալողներ են, ինքնին դա տնտեսություն չգիտի, դեպիաբար ինչ պետք է, պետք է տապալվի ամեն ինչ, այսինքն կարծում եք, այսինքն ինքը պետք է մնա քաղաքական որոշումների մասով գոնե, ասի ես չեմ միջամտում, բերի տնտեսությունից հասկացող մարդկանց այդ առաջին էշելոնը ազատի եւ դասավորի այդ մարդկանց այդտեղ, որ նրանք զբաղվեն, նրանք ես հաշտամ Հայաստանում տնտեսությունով հիմա ով է զբաղվում, կարա դուք իմանաք, մինչև այս պանդեմիան ասում էին Ավինյան Տիգրանն է զբաղվում, որը պարետ է, որը որոշում է խանութը 9-ին բացվի թե 10-ին, ծերը քանիսին մտնեն խանութ, բան ինքը տնտեսությունով չի զբաղվում, որոշում է որ լողափը փակեն, օրինակ ինչ որ մեկը մասկով չի երևա, ինքը տնտեսությունով չի զբաղվում, ով է զբաղվում Հայաստանում տնտեսությունով, ես հիշում եմ որ արտակարգ դրությունը հայտարարելիս Փաշինյանը իր ելույթում բացատրելով թե ինչու ինքը պարետ չէ այլ Ավինյանը, ասաց որ Ավինյանը կաշխատի ընթացիկ արտակարգ դրության խնդիրներով, ինքը մնացյալ զարգացման խնդիրներով, բայց մենք տեսնում ենք որ վարչապետը կեսից ուրեմն սկսել է պարետի դերներ ինքը տանել, եթե որտեղ բրիֆինգներ բան, նաև ինքը գլխավոր համաճարակաբանն է երկրի, որտեղ ինքն է ասում ինչ անենք, գլխավոր, հա, գլխավոր ոստիկանապետն է, գլխավոր ԱԱՑ-ի պետն է, գլխավոր դատախազնն է եւ գլխավոր դատավորն է, այդ ձևի համակարգ կար Լիբիայում, որտեղ որ ամեն ինչի գլխավորը մի մարդ էր, հիմա մոտարապես հասնում ենք այդ համակարգին, բոլոր ոլորտներում եթե ինչ-որ մեկ ինչ-որ բան վստահվում, ա տեսեք Տիգրան Ավինյանին վստահել էին լինել պարետ, ես այդ հարցը տվեցի, ասեցի պարոն վարչապետ, ինչու դուք չեք պարետը, հիշու՞մ եք ես այդ հարցը տվեցի, ինքը եկավ ամբիոն, ասեց որ պարետը բան պենց պետք է պարետատուն, չգիտեմ ինչ-որ որևէ անեական ամբովանդակ պատասխան, բայց վերջում պարզվեց որ ինչ եղավ, որ պարետն է դարձավ էլի ինքը, այսինքն ցանկացած մեկին որ նա վստահում է ինչ-որ մի բան, կեսից գնում է այդ բանը նա ձեռքից վերցնում է, որտեղ ինքը ուզում է դա էլ անի, այսինքն ինքը վստահել է առողջապահության նախարարին պայքարը պանդեմիայի դեմ, երբ որ թվերը ընկնում է ինքն է լայվանում, ասում է թվերը ընկնում է, երբ որ թվերը բարձրանում է ինքը լայվ չի անում, դա անում է Թորոսյան Արսենը որպես դժողքի բան ներկայացուցիչը մեր ամբողջ այս պանդեմիայի իրավիճակ, եթե հայտի ձևակերպումներով ասենք, ձեզ կպատասխանային որ ժողովուրդը այստեղ այլ կարծիք ունի, ժողովուրդը ասում է որ այդ պաշտոնյաները իրենց գործը վատ են անում, դրա համար Փաշինյանը ինքը միազնյա ստիպված է լինում ներազդել բոլոր գործընթացները, դա հեղափոխության սկզբից է, ինքը լավ աշխատող է, դա հեղափոխության սկզբից է, որովհետև այդ նույն մարդկանց նա արդեն թեստավորել է, օրինակ սկզբից կարող են ասել որ
ցայր խարոշի բարյարի բլախի է, էլի, այսինքն ցարը լավնա բաներն են։ Կարծում եք հիմա դա չկա։ Հիմա դա չի աշխատում, որտեվ ցարը երկու տարի է, գիտի որ նրանք վատն են եւ չի հանում իրենց։ Այսինքն այդ բաները, որ այ եթե նա իմանա, դա տենց չի լինի, հասնան շատ փոքր երկիր է, նա ամեն ինչ գիտի եւ նա պահում է այդ մարդկանց։ Չի ազատվում եւ հետեւաբար շարունակում է կրել նրանց բոլորի պատասխանատվությունը եւ լինել թիվ 1 մեղավոր։ Այսինքն հիմա որ պանդեմիան ցենց է, պետք չի ասել Թորոսյան Արսեն, բան դու ես սահ մեղավոր, չէ՞։ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, որ Երևան քաղաքում ապականում են ամեն ինչ։ Հո, Հայկ Մարությանը չի մեղավոր։ Հայկ Մարությանին ով է ընտրել։ Դրա համար իր voice message-ները ասում է ալարելով է լսում։ Հա, հա, ալարելով լսում է Հայկ Մարությանին, որտեվ Հայկ Մարությանի voice message-ը ոնց կարելի է ուրիշ ձևով լսել։ Միայն պետք է ալարել։ Տեսեք, բայց այդուհանդերձ դուք ոլորտի պատասխանատուներից եք խոսում, ասում եք, որ նրանք պետք է փոխվեն, բայց հարց է առաջանում, կգտնվի մարդ պրոֆեսիոնալ, ով կհամաձայնի այս իշխանությունների հետ Փաշինյանի գլխավորությամբ աշխատել եւ բնականաբար այդտեղ որոշակի ազատություն է պետք մասնագիտական ամտությունները կիրառելու համար։ Կա այդ հնարավորությունը եւ կան այդ մարդիկ, ովքեր կհամաձայնվեն այդ պայմաններում աշխատել։ Կարծում եմ կա այդ հնարավորությունը, բայց պետք է Փաշինյանը ամբողջությամբ ինքն իրեն փոխի եւ հայտարարի, որ այս երկու տարվա մեջ ինչ եղել է, նա ուղակի մի կողմա դնում, որտեղ չի ստացվել բուկների ворսը, չի ստացվել սև ու սպիտակը, սխալ ճանապարհ է ելել եւ մենք գնում ենք համախմբման ճանապարհով, համայնաշխության եւ համախմբման։ Եվ միայն այդ պարագայում է, որ կարող ուժերը կհամաձայնեն աշխատել նրա կառավարությունում։ Այսօր որևէ լավ մասնագետ չի համաձայնելու աշխատել մի կառավարությունում, որտեղ իրան չեն լսելու եւ ինչ որ պայից ինքը դառնալու է քաղաքական նոխազ։ Օրինակը բերեմ ձեզ այս դատավորների պատմության հետ կապված։ Տեսեք, իրենք առաջադրել են դատավորի տեխնացու կառավարությունը առաջադրել է կառավարությունը կողմաքվեարկել, որ ինքը լինի դատավորի տեխնացու։ Մեկ էլ սկսվում է մի արշավ, էլի նույն ուժի կողմից, որ քո հայրը եղել է վճռաբեկ դատարանի դատավոր, պալատի նախագահ, եթե չեմ սխալվում, եւ նա շատ վատ ժամանակաշրջանում է եղել եւ հետեւաբար կիսում է պատասխանատվություն, հետեւաբար դու ասա, որ հայրս մոտավորապես հետա դիպ դեպատը, վատնա, վատ բանա արել, վատ պրոցեսի մեջ է եղել։ Իսկ եթե դու չես ասում, ու դու պատասխանատու ես դրա համար։ Այսինքն ի՞նչ ահուզում գործող իշխանությունը։ Պավլիկ Մարոզովներ, ովքեր ուրանում են իրանց ծնողներին, իրանց սրբություններին, հանուն իրանց որևէ պաշտոնը զբաղեցնել։ Հետեաբար ես ուզում եմ կոչանել, որ որևէ նորմալ մարդ չպետք է համաձայնի այս իշխանության առաջարկած որևէ պաշտոն զբաղեցնելու։ Քանի դեռ Փաշինյանը չի արել իմ նշած քայլը, քանի դեռ այդ քայլը չկա, հասկանում եք, այդ մարդիկ գնում են ինքնավոչնչացման։ Մենք հիշեք բոլոր այն դատավորների տեխնացուներին, ովքեր եկել են խորհրդարան, իրենք իրենց ոչնչացրել, ինքնավոչնչացվել է ամբյոնի մոտ, նվաստացվել է ամբյոնի մոտ եւ գնացել մերժված ձայների քանակով։ Եվ դրանից հետո, օրինակ, ես զարմանում եմ, որ դերևս գտնվում են մարդիկ, նորմալ մարդիկ, մասնագետներ, ովքեր համաձայնություն են տալիս որևէ պաշտոնում լրացնելու որևէ թափուր բացված տեղ։ Այդտեղ նաև ուրիշ խնդիր կա։ Այն մեծ խումբը, որը որ պայքարում էր համանդրական դատարանի գործող դատավորների դեմ, ինչ որ չափով արդար, ինչ որ չափով անարդար, փաստորեն նրանք ունեին ախորժակ, ես ասում եմ ախորժակ, անձամբ զբաղեցնելու այդ տեղերը։ Հետեւաբար պայքարն էլ, այսինքն անկեղծ ու ազնիվ չէր, որովհետև այն անունները, որոնք որ տալիս են, որ այդ դրանք պետք է առաջադրվեին ոչ թե սրանք, խոսում այն մասին, որ իրենք այդ պաշտոնների ազատման համար կռիվ էին տալի, որ իրենք դառնան։ Բայց դուք ինչով կարող եք լինել ավելի անաչար, եթե դուք արդեն ցույց եք տվել, որ անաչար չեք եղել այդ հարցում։ Այսինքն ո՞նց է, որտեղ խոսքը չի լինում քաղաքական պաշտոնի պարագայում, դա նորմալ է, որ մեկը Հայկ Մարությանին քննադատում է, ուզում է Հայկ Մարությանի տեղը լինի քաղաքապետ, որ ավելի լավ կառավարի։ Դատավորի պաշտոնի համար ապա քաղաքական եւ անաչար, դա նորմալ չի։ Հասկանու՞մ եք, նորմալ է, որ գործող իշխանությունը քննադատելով ընդդիմությունը գա իշխանության, բայց նորմալ չի, որ մի դատավորին փչացնելով մեկը գա դառնա իր տեղը դատավոր, որտեղ ինքը արդեն իսկ զբան է այդ փչացնելու գործընթացում, ինքը կողմնակալ է, ինքը չի կարող լինել անաչար դատավոր։ Այստեղ առաջանում է այն դիլեմման, որ եթե մարդ որոշակի պրոֆեսիոնալիզմ ունի, պրոֆեսիոնալիզմը ենթադրում է փորձ, փորձը նշանակում է աշխատանք նախկին իշխանությունների օրոք կամ որը առնչվածություն, եւ միշտ էլ կարելի է յուրաքանչյուր մասնագետի հետ կապված ինչ-որ մի բան գտնել, բերել եւ փաստարկ բերել։ Դե հիմա ինձ մոտ հարց առաջանում, օրինակ ասում են, օրինակ
2008 թվականի մարտի 1-ի դեպքերի ժամանակ ինչ է ասել Վարամ Ավետիսյանը, ինչ են ասել, ինչ գնահատական են տվել, բայց ես հարց տամ, իսկ ինչ գնահատական է տվել 2008 թվականի մարտի 1-ին Դավիթ Տոնոյանը, ինչ գնահատական է տվել Ֆելիքս Ցոլակյանը, ինչ գնահատական է տվել էկոնոմիկայի նախարար Տիգրան Ազգանունը չեմ հիշում, ինչ գնահատական է տվել Արթուր Վանեցյանը, որ ԱԱԾ-ը պետք է հեղափոխության լիդերի ԱԱԾ-ն, ինչ գնահատական է տվել, այտենց կարող մի 5 ժամ շարունակել, այն պատգամավորներ, ովքեր ՀՀԿ ֆրակցիայի անդամ են եղել եւ այսօր իմ քայլը ֆրակցիայի անդամ են, եւ ինչ գնահատական են տվել Նիկոլ Փաշինյանի մանկական ընկերները, որոնց հարազատները ասֆալտի գործի մեջ տենդերներում խարդախություններով են զբաղված եղել, ինչ գնահատական են տվել նրանք, հետաքրիր այդ մարտիկ այդ նույն հարցը չունեն այս մարդկանց համար, միայն ունեն այս դատավորների համար, թե այստեղ կասեմ, որ մի մասին շանս է տրվել, շանսը իրացրել են, մի մասին շանս, դե այստեղ ունելա շանս տրվել, հիմա քիեք իրան այդ հարցը տալիս, շատ լավ, իրավիճակը իսկապես հետաքրքիր է, Խաղաղության անարդար ձև եք վարում այս հարցազրույցը, փակում եք թեման, ոնց որ իշխանությունների կողմից, իրականում ես կարծում եմ, որ եթե մոտեցումները ի սկզբանե փոխվեն, այլ կերպ կլինի, բայց երբ դուք ասում եք, որ եթե Փաշինյանը սա հայտարարի եւ իր մոտեցումները փոխի, այլ հունով կգնանք, ես կարծում եմ, որ այդ տրանսֆորմացիայի հնարավորությունը փակ է, թողեք ես լավատես մնամ, դուք կարծես ավելի լավատես եք այս առումով, դուք ուզում եք իմ տրամադրությունը փչացնել այսօր, եւ ի վերջո անդրադառնալով նաեւ մեր մեդիադաշտին, շատ է խոսվում ֆեյք մեդիայի մասին, շատ է խոսվում, որ այն դարձել է գործիք, եւ բոլոր կողմերը միմյանց, կամ գոնե չասենք բոլոր կողմերը, իշխանությունները, արտախորհրդարանական ընդդիմության, հատկապես ներկայացուցիչներին, արտախորհրդարանական ընդդիմությունը իշխանությանը մեղադրում են ֆեյքերի բանակ ունենալու մեջ, ասում են, որ ֆեյքերով ատելության մտնոլորտ է տարածվում, եւ նաեւ որպես դրա հիմք վերցնում են շատ ու շատ մեդիաներ, եւ տեսանելի է, որ իշխանական ուժի ներկայացուցիչները մեդիան եւս բաժանել են սև ու սպիտակի, և տպավորություն է, որ մեդիան իր դերը ունենալով խնդիրները պարզաբանելու, սուր անկյունները հարթելու, դարձել է բոլոր կողմերի համար գործիք այդ սևացման գործընթացը առաջ տանելու, դուք այս առումով իհարկե որևէ ազդեցություն չունենալով որևէ մեդիայի վրա, ի՞նչ պատկերացում ունեք, ինչքան կարող է սա շարունակվել, և չորրորդ իշխանություն կոչվածի գործառույթը ի՞նչ հնարավորություն եք տեսնում վերականգնելու։ Իրեք Փաշինյանը բազմիցս նշել է, որ պետք է մամուլի միջոցների, ֆինանսական միջոցներ լինեն թափանցիկ, պետք է Երևան, թե որտեղից է այդ փողերը գալիս, որովհետև ինչու պետք է Երևան, որ կառավարությունը ինչ փող է ծախսում, ինչու պետք է Երևան կուսակցությունները ինչ փող են ծախսում, այս մեդիաներն ու ՀԿ-ները Չերևան, դա իր ելույթն եմ ես մեջ բերում, ես ասել եմ, որ համաձայն եմ, այդ ուրեք ինձ հարցնում, ես եմ ձեզ ասում, եւ այդ 2 տարիա դա ասվում է, բայց այդ ուղղությամ ոչ մի բան չի արվել, և գիտեք, այն մեդիաները, որոնց տերերը գոնե թղթերով տերերը, և ի պաշտոն է բանախոսները, հանրային տիրույթում սուր քննադատության են ենթարկում ընդդիմադիր գործիչներին, հետո նրանք ակնկալեն, որ մենք կգնանք իրանց մոտ եթերի, դա սխալ ակնկալիք, ինքն այդ մարդիկ ցույց են տալու իրանք անաչարչ են, այն որ իրանք անաչարչ են մենք գիտենք, բայց գոնե որ չպետքա հանրային տիրույթում խոսեն դրա մասին, դա շատ կարևոր պրոֆեսիոնալ հատկանիշի խնդիր է այստեղ, պատկերացրեք, օրինակ Սաթիկ Սերյանյանը Facebook-ի իր պատի վրա, օրինակ ինձ վիրավորական բառապաշարով քննադատության ենթարկի որևէ մեր որևէ քաղաքական որոշման համար, եւ հետո ինձ հրավիրի իրան հյուր, որքանով դա կլինի, բան, Սաթիկ Սերյանյանը պրոֆեսիոնալ լրագրող է, իր անպայման պրոֆեսիոնալ նման բան չի եղել, բայց օրինակ եմ բերում, եթե նա նման բան անի, ես իր մոտ հյուր չեմ գնա, որ չի անում, ես խնդիր չունեմ իր մոտ հյուր գնալ, այսինքն այս օրինակով ուզում եմ ցույց տալ, որ բոլոր նրանք, ովքեր որ որևէ մեդիայում որևէ դերակատարում ունեն, չպետքա գոնե հանրային տիրույթում իրենց քաղաքական սիմպաթիաների մասին խոսեն, կամ անգամ երբ որ խոսում են այդ սիմպաթիաների մասին, օրինակ մենք գիտենք, չէ՞, օրինակ դաշնակցությունը ունի իր մեդիա բաներ, բայց գնում են, չէ՞, եթերներ, որովհետև
Այնպես է, որ գոնե հնարավորինս այդ սիմպաթիաները պահելուց գոնե պետք է փորձեն պրոֆեսիոնալ լինել։ Հիմա մեկը փորձում է լինել, մյուսը չէ։ Եվ որը որ չի լինում, մենք խնդրի ունենք այդ մեդիայի հետ։ Իսկ եթե դա հանենք, հանային ռեսուրսներ են իմ կարծիքով բոլորի տակ, ձեռքի տակ, եւ հանային ռեսուրսները պետք է բոլորի համար հավասար օգտագործվեն։ Այսինքն դուք ունեք հեր արցակում, դա հանային ռեսուրս է։ Դուք պետք է ժամանակ տաք, որ մենք է խոսենք։ Եթե չեք տալիս, դա անարդար է ու դա պրոբլեմ է։ Այսինքն էստեղ է խնդիրը։ Բոլոր նրանք, ովքեր հանրային ռեսուրսը զբաղացնում են եւ բոլորին ձայն են տալիս, անգամ այդ բոլորի մեջ մարդիկ կան, ովքեր խիստ քննադատության են ենթարկում մեզ, եթե դրա վիրավորանքների մասին չի, ես օքեյ եմ, խնդիր չունեմ։ Տեսեք, օրինակ նույն հանրայինի պարագայում ես չեմ կարծում, թե Պետրոս Ղազարյանը առանձնակի զսպվածություն է ցուցաբերում իր Facebook-յան պատին, եւ հետո բնականաբար ասում է, որ այս մարդիկ չեն գալիս ինձ մոտ յուր։ Կարող է այստեղ եւս լինել այդ տրամաբանությունը, եւ ասենք, որ հատկապես հանրայինը, որը հանրային միջոցներով սնվող կառույց է, պետք է ունենա մաքսիմալ առաջարություն, անկախ նրանից հավանում է այդ տեսակետը թե չի հավանում։ Այո, ես դրա մասին նաեւ ասել եմ Պետրոս Ղազարյանին, եւ նաեւ պետք է ասեմ, որ ոչ միայն հանրայինին պետք է մենք այս պահանջը ներկայացնենք, այլ նաեւ բոլոր հեռուստաընկերություններին, որոնք զբաղվում են հանրային մուլտիպլեքս։ Տեսեք, ՀՄԿ-ը հանրային հեռուստաընկերությունը պետ բյուջեի գումարներով է աշխատում, եւ մեր մոտ մեզանում ընդունված է քաղաքական առումը, որ այ ՀՄԿ-ից պետք է սահմանջի, թե իրանք են հարկատուի փոստանը, բայց չի ընդունված այն թեզը, որ պետք է բոլոր ալիքներից պահանջեն 5-ից, կենտրոնից, հերկուսից, բոլորից, ինչուհետև նրանք հանրային մուլտիպլեքս են զբաղեցնում։ Եվ պետք է բոլորից էլ պահանջեք, որ բոլորն են համաչափ, արդար բոլորին եթե տան, եթե չէ, պիտի ազատեն հանրային ռեսուրսը։ Հասկանու՞մ եք, պետք է գնան դառնան կայք, ինչ որ մեկի ու թող դառնան կայք, եթե այդպես է։ Եթե պահում են, ես խնդիր չունեմ։ Ո՞ւմ է պատկանում, ո՞նց է պատկանում, որովհետև մենք չենք կարող կառուցել դեմոկրատական հասարակություն, եւ ասել, որ դեմոկրատական հասարակությունում այ միայն մեր ընկերները պետք է ունենան TV-ներ, ովքեր մեր ընկերները չեն կարող ունենան TV-ներ, այդ չեն կարող դրան հասնել, եւ դա չեմ էլ ես պատկերացնում, որ դա լինի։ Եվ քննարկենք այս հարցազրույցի վերջին հարցը, որը քննարկել էինք նաեւ առաջինի ժամանակ։ Առաջին հարցազրույցի ընթացքում մենք խոսել էինք տարածքների համաչափ զարգացումից, մարզային խնդիրներից, հատկապես ամռանը դուք շատ եք այցելում մարզեր, զրուցում բնակիչների հետ, եւ հետաքրքիր կլինի համեմատել մեկ տարվա տրամադրությունների փոփոխությունը, ակնկալիքների փոփոխությունը, ինչ են ասում մարդիկ մարզերում։ Մարդիկ մեկ տարի առաջ շատ մեծ հույսեր ունեին համաչափ տարածքային զարգացման իմաստով, այսօր շատ մեծ հիասթափություն կա։ Այդ հիասթափության հետ մեկտեղ նաեւ այն տեղերում, որտեղ որ ասֆալտ է արվում, օրինակ, որտեղ որ որոշակի շինարարություններ կան, այդտեղ բավականին դրական մարդիկ էմոցիաներով լցված են։ Վերջերս ես եղա Ապարանի շրջանի մի քանի գյուղերում, եւ նախկին գլխավոր դատախազ Ավան Հովսեփյանի գյուղ հասանք, երբ որ գյուղը ավարտվեց, ցուցանակը ավարտվեց գյուղի, այդտեղից այլևս չկա ասֆալտապատում, բայց դեռևս երկու գյուղ կա։ Հիմա այդ երկու գյուղերի դեպի երկու գյուղերի գնացող ասֆալտը ջրահեռացման համակարգով բանով մեծ տեխնիկաներ մտած արվում է։ Եվ պարզա չէ, որ մարդկանց կենսամակարդակը դրանից մեծ հաշվով չի փոխվելու։ Իրանք ոնց որ իրանք գյուղատեսությունով զբաղվում են, շարունակելու են զբաղվել, բայց վստահաբար իրանք օրվա տրամադրությունը փոխվելու է, աուրան իրաց փոխվելու է։ Եվ այդ մարդիկ մի գուցե միայն այդ ասֆալտով բավարարվեն ու այլևս որևէ հարցով, որևէ դժգոհություն չգա առաջնային պլան եւ չդժգոհեն։ Շատ տեղերում ունենալու են նման իրավիճակ, բայց դա չի լինելու, օրինակ, մեծ քաղաքների պարագայում, որտեղ որ մարդիկ ավելի այլ տրամաբանության մեջ են ապրում, եւ նրանք կարծում են, որ դա պետք է արվեր, եւ դա մեզ համար մի դարձրեք մեզ լավություն, այլ խոստացված ռեֆորմներն ու կյանքի որակի բարձրացումը արեք։ Իսկ կյանքի որակը քաղաք Երևանի հետ համեմատած անգամներ ցածր է մարզերում,
եւ որի պատճառով էլ մենք ունենք ըստեղության քաղաք պետություն այստեղ, այսինքն Երևանը առանձին պետություն է պետության մեջ իր աբսուրդներով։ Պատկերացրեք, որքանով է արդար, որ Երևանում մանկապարտեզ գնացող երեխայի համար ծնողը չի վճարում, մարզերում վճարում է։ Հիմա ոչ թե պետք է այնպես անել, որ Երևանում էլ վճարեն, այլ պետք է այնպես անել, որ որևէ մարզում մանկապարտեզը չլինի վճարովի։ Եվ այս սոցիալական արդարությունը վերականգնել։ Հիմա դա թալանչիների փողերով է կանոն, թե ոնց է կանոն, պետք է արվի։ Որտեղ եթե դա չի արվում, մարդկանց մոտ եղած անարդարության զգացողությունը չի անցնելու, գոնե այդ մասով, հա։ Եվ մարդիկ շարունակելու են ձգտել դեպի մեծ քաղաքներ, կոնկրետիալ պարագայում Երևան, որտեղ կյանքի որակը ավելի բարձր է։ Եվ ունենալու ենք շարունակաբար գերկենտրոնացում իր բնապահպանական, առողջապահական, կառավարման, տրանսպորտային, բոլոր տեսակի խնդիրներով, եւ ունենալու ենք ազգային անվտանգության համար վտանգ սպառնացող պրոբլեմ, սահմանամերձ եւ այլ գյուղական համայնքների համար, որտեղ մեզ օթի պես անհրաժեշտ է, որ մարդիկ ապրեն եւ զբաղվեն գյուղատնտեսությամբ։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես կարծում եմ այս մասը ամփոփման համար շատ դրական էր, որովհետեւ դա իսկապես ամենաշատ որպես դրական հանգամանք նշվողն է, եւ պետք է միայն հուսալ, որ այդպիսի հանգամանքները կշատանան։ Շնորհակալություն ձեզ եւ հուսանք, եւ նաեւ ուզում եմ ասել, որ մեր որևէ նախաձեռնություն յետ չի մնալու գործընթացներից եւ մարդկանց առօրյայից, եւ անդադար թիրախավորելու ենք մարդկանց խնդիրների լուծումը, որովհետեւ մենք ընտրությունների ժամանակ ասել ենք, որ մենք գնում ենք մեր ներուժը, մեր գիտելիքը, մեր փորձը, մեր կադրերին օգտագործելու բացված պետական շինարարության հնարավորության մեջ, որ մեծ հնարավորությունը բացված էր եւ շարունակում է դեռևս բացված մնալ։ Որքանով է դա ստացվում, արդեն այդ մասով նաև կախված է իշխանության քաղաքական կամքից, որը որ մենք քննարկման արդյունքում արձանագրեցինք, որ շատ իմաստներով ուղակի չկա։ Եվ այս առումով մենք մի ուղությամբ շարունակելու ենք պետական շինարարության մեջ մեր ներդրում ունենալ, իսկ մի ուղությամբ կառուցելու ենք գործող իշխանության այլընտրանք լինելու համակարգը, որը լինելու է ապագա իշխանությունը։ Ցանկացած նորմալ երկրում գործող ընդդիմությունը դա ապագա իշխանությունն է։ Հետաբար այդ ապագա իշխանությունը պետք է այսօրվանից կառուցել, որ մարդկանց աչքերում մարդիկ դա տեսնեն, որ դա գոյություն ունի, եւ որևէ իշխանապահություն հղի չէ ինչ որ անասելի եւ աննկարագրելի ահասարսուռ վտանգներով, եւ դա պետք է լինի ժողովրդավարական Հայաստանի հենց գրավականը, որ ցիկլներով, փուլ առ փուլ ընտրությունների միջոցով Հայաստանում տեղի ունենա մի 20 տարի իշխանապահություն, նոր մենք կարողանանք խոսել, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, ինչպես քաղաքակիրթ երկրներում։ Ոչ թե մի ընտրությունով ասել, որ այս ընտրությունը արդար չէ, դե ուրեմն նորմալ արդեն մենք ժողովրդավարական երկիր ենք։ Այսինքն այդպես չէ։ Հետաբար այդ երկու ուղություններով կրկնում եմ, աշխատանքները շարունակվում են, եւ օգտվելով այս եթերից ուզում եմ բոլոր այն մարդկանց, քաղաքացիներին, ուժերին կոչանել, ովքեր որ տեսնում են գործող իշխանությունից եւ նախկին իշխանությունից նրանց եղած տրամաբանություններից դուրս համակարգ կառուցելի գործով շահագրգռված են, կապվել մեզ հետ, Լուսավոր Հայաստանի հետ, միանալ այս շարժմանը եւ վաղ թե ուշ միասին ձեռնորել այլընտրանքային այն համակարգը, որը փոխարինելու է գործող եղած համակարգերին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, եւ շնորհակալություն մեր հայրենակիցներին, հետեւելու համար կհանդիպենք մեր հաջորդ եթերներին։ Շնորհակալություն։